Բարև ձեզ, այսօր մեր Տիկին Լյուդմիլան է Մելքումյան։ Տիկին Լյուդմիլան ապրում է Սարատովի մարզում Երշով քաղաքում։ Ինքը ծակումով Շահումյանի շրջանի հարուստից է, սակայն նա ապրել եւ աշխատել է Գաղթուտ գյուղում։ Գաղթուտ գյուղը որտեղ է գտնվում, Տիկին Լյուդմիլա? Կարաչինարի մոտ, չէ՞։ Գաղթուտ գյուղը գտնվում է Կարաչինարի տարածքում, ուղղակի ինքը Կարաչինարի գյուղական խորհրդի մեջ ամտել, տարածքի մեջ ամտել, փոքրիկ գյուղա, դե ես հետեղ եմ ամուսնացել, բայց աշխատել եմ շուրջ կենտրոնում, խմբագրությունը գտնվում է շուրջ կենտրոնում, ներքին շենում։ Հա, ուրեմն Տիկին Լյուդմիլան աշխատել է նոր ուղի շրջանային թերթում 1980 թվից մինչև 92 թվականի հունիսի 13-ը, 92 թվի հունիսի 13-ին Շահումյանի շրջանը բռնագաղթեց, հայաթափվեց, հայտնի իրադարձությունների պատճառով մենք խոսանք այսօր դրա մասին, սակայն սկսենք հետևյալից։ Տիկին Լյուդմիլա, Գաղթուտ գյուղը մեծ գյուղ էր։ Չէ, Գաղթուտ գյուղը շրջանի ամենափոքր գյուղերից էր։ Հա։ Ինքը տարական դպրոցուն էր, այնքան փոքր էր, որ դպրոցը տարական էր, մինչև 4-րդ դասարանը։ Մինչև 4-րդ դասարան։ Երեխաները այդտեղ սովորում են, հետո տեղափոխվում են Կարաչինարի դպրոց, հա։ Հա, երեխաները այդտեղ սովորել են, հետո տեղափոխվել են Կարաչինարի դպրոց։ Ես Գաղթուտ գյուղի մասին ուրեմն մի քիչ կարամ ավելի հանգամանորեն խոսամ։ Գաղթուտ գյուղը շրջանի ամենափոքր բնակավայրերից է։ Նախկինում եղել է Մելիք Բեկլարյանների, Ժառանգների, Դավիթ աղայի, Սաշա աղայի կալվածքը։ 30-ական թվականներին գյուղը ունեցել է մոտ 30 տնտեսություն։ Գյուղի տոհմերն են Ջուրհական, Հակոբյաններ, Եղունգ, Եղյաններ, Ղլեցունգ, Ղլեցյաններ, Խուդունգ, Խուդյաններ, Հյուրյունգ, Դավթյաններ, Ասրունգ, Ասրյաններ, Մարյանյան, Մարյանյաններ։ Ոբշեմ, դրանց շարունակ, տարբեր տեղերից էլ են եկած տեղ ապրելուց եղել, բայց այդ գյուղի հիմնական բնիկ ապրողների, ոտ ազգանունները ես ձեզ ասեցի։ Գյուղը Գաղթուտի շատ տեղանուններ ունի, Քրատակա կոչվել, Քրատակի աղբյուրեն ասել, գյուրգյուրեն ասել, դուրուղ տեղամաս, պատատ, խունձրուտ, գենջուղղեց։ Գյուղում աշխի ընկած մարդիկ շատ են եղել, այդ աշխի ընկած մարդկանցից ա եղել Հյուրընց Հակոբը, դա որ ասում եմ միջով հեղափոխական տարիների մասին եմ խոսում, հեղափոխական տարիների, ինքը Գեորգինյան Խաչիչ քանդրճանակ իր ա եղել, Հյուրընց Հակոբը, հա, այն ժամանակ, գյուղի ճանաչված կրթված մարդկանցից են եղել Ղլեչյան Լևոնը, հետո իրավորդի Ղլեչյան Բորիկը, երկար տարիներ աշխատել է Ժողովրդականում, հետո իր տղաները Ղլեչյան Միշիկը, Ղլեչյան Սաշիկը, Ղլեչյան Կոլիկը, ներկայումս ցավոք Միշիկը չկա, բայց երկու եղբայրները Մոսկվա ապրում են։ Գյուղի ճանաչված մարդկանցից ա եղել, որին կարելի է արժանի է հիշատակել, Հակոբյան Միխայլը, ի դեպ ասեմ, որ Հակոբյան Միխայլը Կիսուրիս հայրն ա եղել, ինքն էլ այդ բոլշևիկյան շարժման ընթացքում, դե ասում են ինքը ժամանակ մենշևիկ ա եղել, այդ Ղաչաղ Սաշայի հետ, չէ, բոլշևիկ չի եղել, դրա համար էլ ինքը որոշակի հալածանքներ է ենթարկվել։ Հետագայում իր անվորդի Հակոբյան Մամիկոնը երկար տարիներ գյուղում Սովետի խորհրդի նախագահ է աշխատել, հետո Միշիկը իր անվորդին։ Գյուղը տվել է տաղանդաշատ բանաստեղծ Վլադիմիր Ավաքյան, Վալոդիկ են ասել։ Գյուղում հայտնի Ֆիդայի անունը վաստակել էս վերջին տարիներին արդեն մեր օրոք, Սարգսյան Բենիկը, Սարգսյան Ռուբենի, ի դեպ է Սարգսյան Ռուբենն էլ ա գյուղի մենշևիկներից ա եղել, թե ինչ է տարիներին ինքն էլ ա բայևիկ ա եղել, Սարգսյան Բենիկը շատ նենց ակտիվ Ֆիդայի ա եղել, դրա մասին դա նույնիսկ ես բանաստեղծություն ունեմ գրած, ինքը շատ լավ հայրենասեր տղաներից մեկն ա եղել։ Միջալոց Տիկին Լյուդմիլան ինքը բանաստեղծուհի ա նաև, ես իրան որ իր մասին լսել եմ ու կարդացել եմ, ես իր բանաստեղծություններով եմ Տիկին Լյուդմիլային
ճանաչել, ինքը բանաստեղծություններ է գրում նվիրված շարմանին, այսօր մենք խնդրենք ինքը մի քանի հատ այդ բանաստեղծությունից կկարդա ընթացքում։ Տիկին Լյուդմիլա, դուք աշխատել եք նոր ուղի թերթում, որ բաժնում եք աշխատել։ Նոր ուղի թերթում դրական աշխատողները ուղղակի կոչվում են դրական աշխատողներ, նրանք ամեն բաժնել բաժնիցել կարան հոդվածներ գրեն, բայց այս վերջին տարիներին ինձ կուսակցական բաժնին կցեցին, տհենց որոշեցին, որ տհենց հավերջ կլինի, ես հիմնականում գից եմ եղել կուսակցական բաժնին, միջև գյուղատնտեսական բաժնի ուղարիչ նշանակվել կուսակցական բաժնի դրական աշխատող եմ եղել, դե ձեր թույլտվությամբ կարամ մի քիչ թերթի այդ ֆորմատի ձևաչափի աշխատանքի մասին խոսամ, եթե իհարկե։ Պատմեք, որ թվից այդ թերթը լույս տեսնում, ինչ բաժիններ կար, ոնց էր տպվում, հա մի քիչ պատմեք նոր ուղի թերթում։ Թերթը լույս է տեսնում 1965 թվականի հուլիսից, իդե ես տվյալներ ունեմ, այս օջախի գիրքը ձեռքիս է, սրդրված է, 1960 թվականի եղերնի 50-ամյակի կապակցությամբ հայ կյանքի մեջ սկսված ազգային զարթունքից անմասը չեն մնացել Գանձակի հայկական շրջանները, հայ կյանքի կարևոր խթան են հանդիսանում Շահումյանի շրջանի նոր ուղի, Խանդարի շրջանի Լենինյան ուղիով, Դաշկասյանի Դաշկասյան, Շամխորի Շամխոր և բանվորական Կիրաբադը, ես Կիրաբադի բանվորական Կիրաբադ թերթերը, իրանք օգնում են շրջանի, լուսաբանում են շրջանի տեղի հայության հասարակական կյանքը, գյուղատնտեսական, տնտեսական կյանքը։ Իրանք բոլորը հայկական թերթեր էին։ Իրանք բոլորը հայկական թերթեր են եղել, եւ իմ միջալուց ասեմ, որ շատ խիստ կապված ենք եղել մենք իրար հետ, խմբագրությանը իրար հետ, մեր թերթը մենք ուղարկել ենք իրանց խմբագրությունը, իրանց թերթերն էլ մենք ենք ստանալիս եղել, պարբերաբար համարները մենք ստանալուց ենք եղել, փորձի փոխանակում ենք կատարել, թերթերը մեզ օգնել են, այդ փորձի փոխանակմանը շատ նպաստել են։ Թերթը երեք բաժին ա ունեցել, շրջանային նոր ուղի թերթը, դե ինձ թվում ա այդ արդեն բոլոր շրջանային թերթերն էլ նույն ֆորմատով են, ձևաչափն ա եղել։ Ամենօրյա թերթ է, շաբաթը երեք անգամ լույս ա ծայվել, շաբաթը երեք անգամ, երեք շաբթի, հինգ շաբթի և շաբաթ օրերը, թերթի լույս ընդայման օրերն ա եղել։ Թերթը երեք բաժին ա ունեցել, կուսակցական բաժին, գյուղատնտեսական բաժին և նամակների բաժին, դե կուսակցական բաժինը պարզ ա, կուսակցական կյանքնաշրջանի այդ կուշուշկոմի որոշումները, դեր բուսողությունները, գյուղատնտեսականը, գյուղատնտեսական բաժինը, նամակների բաժինը, լուսաբանել ա թերթի շրջանի կուլտուրական կյանքը, նամակներ ենք ստացել, նամակները այդ բանաստեղծություններն ա հենց եղել, երբեմն թերթում գրական անկյուն, տենց հաղորդաշար ենք դրել, բանաստեղծություններ, մեր ծակիսների բանաստեղծություններն ենք տեղադրել։ Իսկ նամակների բաժնում նամակների բաժնում ինչ էիք տպում։ Նամակների բաժնում հիմնականում նամակներն ենք մենք ստացած նամակների հետքերով քնացել ենք, տեղում ենք քննարկել, թե նամակներ, հա, դե հա, իհարկե երբեմն նամակները բողոքի տեսքով նամակներ եղել, ուղղակի պրոստո նամակներ, հոդվածներ, բոլոր հոդվածները մենք նամակի տեսքով ենք ստացել, ասենք շատերը այդ հեռավոր ծայրամասային գյուղերից փոստով են ուղարկել, եթե եկող չի եղել, համենայն դեպս նամակ ա կոչվել, մեզ համար այդ հոդվածները բոլորն են այդ տերմինը նամակ ա եղել, որ ասել ենք նամակ, հետո մենք որը մշակել ենք, շատ դրանք թղթակիցներ ենք ունեցել, որոնց ուղարկած հոդվածները առհասարակ մշակման ենթակա եղել, այդ եղել ա Պետրոսյան Մամիկը, իրան ինքն էլ ա միշտ հոդվածներ ուղարկել, Գյուլիստանից Ղուլյան Բենիկը, հա, Գյուլիստանից Ղուլյան Բենիկը, ինքը իմ միջալոց շատ, ես նրա խոսքերով չեմ կարող ասել, թե ինչքան ենք մենք նրանից սովորել, իրան հոդվածները շատ պատրաստ։ Ղուլյան Բենիկը ինքը պատմության մասնագետ ա եղել, պատմության դաս մասնագետ ա եղել, հա, իրան ուղարկած հենց պատմական փաստագրական տեսքով ա ինքը ուղարկել, ինքը
շատ նույնիսկ վերջի տարիներին համարյա Հուսեին Արցախ, դեմենք Հուսեին Արցախին չկոչվում, համարյա մեր պատմությունը մենք մեր թերթերում նո շարունակելի ձևով տպագրել ենք Ղոլյան Բենիկի ստորագրությամբ։ Ինքը շատ հոյակապ, բացի լավ թղթակիցներով, շատ հոյակապ մարդ էր, պարտականաչ, ինքը մեզ շատ աղոգներ էս վերջին տարիներին մեր թերթին։ Առաջ այդ ժամ միշտ եղել է աշխատանքային զեկույցներ, ասենք կենտրոնի որոշումներ, առաջ այդ ժամ 4-րդ էջ դեկուտուրական կյանքն է, 7-րդ էջ կուսակցական, 7-րդ էջ գյուղատնտեսական։ Հա, ինքին Լյուդմիլա, դուք Հայ Պարիս գյուղում եք, չէ՞ ծնվել։ Հա, ես Հայ Պարիս գյուղում եմ ծնվել, ասեմ, որ ինձ ծնողները տիպիկ բնիկ Հայ Պարիսեցի են։ Բայց այդտեղ Հայ Պարիս, Ռուս Պարիս, մի հատ այդ կասենք, այդ ոնց է ստեղծվել այդ տարբերությունները։ Այդ պատմությունը ես երբորս հետ խոսել եմ երեք, ինքը ինձ մի քիչ տեղեկացրել է, ավելի ստույգ է ինքը իմանում։ Մեր Հայ Պարիսը ընդհանրապես իր այդ հին բնակության վայրում 1117 թվականից ապրել է։ Այդ ներկայիս Ռուս Պարիսի տեղանքն է եղել։ Այդտեղ իրանք ապրել են։ Հետո դարեր անց, 1750-ական թվականներին մալականներ են եկել մեր շրջանը, տենց կարամ ասեմ, մեր շրջանը եկել են մեր Պարիս գյուղի ղեկավարի մոտ, խնդրել են, որ այդ մալականները ընդ որում միջայտ ապրելուց են եղել, Գետաշենի կողքին մի հատ գյուղ կա, դուրսլու գյուղում են միջայտ այդ բնակեցված են եղել իրանք, Տամբովի, ռուսական Տամբով քաղաքից են եկած եղել, արձակված են եղել։ Իրանք այդ դուրսլուղի բնակլիմայական պայմանները իրանք չեն կարողացել լերցնել, իրանց հետ երեխաներ ծնվել, մահացել, որոշել են իրանք փոխեն իրանց գյուղը, եկել են խնդրել այդ Ղարաչինարի, այդ ժամանակ Ղարաչինարը նստած եղել Թամրազ աղան, իրանք խնդրել են իրան միջնորդությամբ այդ Հայ Պարիսը մունել նստած եղել Տեր Մովսես են ասելից եղել, Տեր Մովսեսը քահանա, համոզել են, թե ինձ ձևերում համոզել, չգիտեմ, այդ մարդիկ էլ գյուղի ժողովրդին են համոզել, այդ ժամանակ գյուղումը 37 տնտեսություն ա եղել, 300 բնակչությամբ, համոզել են, որ իջեք ներքևի մասը, իբր դեղ ավելի լավ բնակլիմայական պայմանները, դեղ լավ այգիներ, իրոք մենք ունեցել ենք բերքատու այգիներ, բաղերին քասում, իրանք իջել են դեղ, այդ մալականերն էլ իրենց, իրանք էլ մի քանի ընտանիք են եղել ընդամենը, հետագայում են նրանք բազմացել, իրանք էլ այդ լավ հարթ տեղը, դե ես որ խմբագրությունում եմ աշխատել, ինձ ուղղակի բախտ ավիճակվել, մեր շրջանի բոլոր գյուղերում ես եղել եմ և շատ անգամ եմ եղել, մալականները այդ տեղին շատ դուր եկավ, ես սուրքնացի, շատ հարթ, որ եկայի ես մամային ասեցի, մաման էլ այդ պատմությունը պատմեց, դե ես այն ժամանակ շատ չի կարևորություն տվի, հետագայում մերոնք քյացել են այդ այդ Ռուս Պարիսում մեր հենց հետ գերեզմանների մոտ, հին գերեզմանների մոտ ջրաղաց են սարքել, շատ ընդ մոտ ուժգունությամբ մեզ ջրաղաց հայղել, մեր գյուղն էլ ատեղ տարել, Ալիրը աղի, ծորեն աղի, հետո որ մերոնք միշտ ունի մենը տեղ, այդ քարերը, տապանակարերը կարդում են, եղբայրս ասում է, որ մեր ապուպապերի ազգանուն ու տապանակարի վրա կարդացել է, ասրյանների։ Դուք ասրյանա ձեր ազգանունը, հա, միջերան։ Հա, մենք ասրյան, ես ասրյան եմ, մեր գյուղումը երկու հատ ասրյաններ կա եղել, մեկը դայունք են եղել, մեկը փափախչուկ են կոչվել, պապս փափախչի է եղել։ Իսկ դե, բայց ասում են, մենք բարեկամություն կապ չենք ունեցել այն ասրյաններին հետ, մենք փոքր ազգ ենք, տենց կարամ ասեմ, դե փոքր գյուղ, երբոն տանիք ենք եղել ընդամենը այդ գյուղում։ Ասրյան երկու տանիք եք եղել։ Ահա, մեր փափախչունց ասրյանն է կմանք ենք եղել, փափախչունց ասրին ընտանիքն է եղել, մկել փափախչունց զինավերին ընտանիք է եղել։ Հայ Պարիսում ընտանուր ինչքան մարդ էր ապրում մոտավորապես։ Հայ Պարիսում կարող էր, ես վերջերս արդեն ավելի շատ մարդ էր ապրում, հնարավոր է, որ դաժե 1000 բնակչության թիվը, ես չգիտի, բայց գյուղը շատ լավ տարածվել էր արդեն, շատ նոր տներին սարքում, նոր թաղամասեր կար, գյուղը միջնակարգ դպրոցուն էր, գյուղը միջնակարգ դպրոցը, քանի տարի է, որ թվականին են սարքել,
չեմ հիշում որթվականին են սարքել, բայց ես այդ լուղը միջնակարգ դպրոցն եմ գնացել, երրորդ դասարանից, երրորդ դասարանից ես էլ։ Միջև 10-րդ դասարան կար, հա։ Հա, միջև 10-րդ դասարան ես եղելա, միջև վերջնալ միջնակարգ դպրոց եղելա, համապատասխան մասնագետներով, եթե մասնագիտակաս են կունեցել, դե ուղարկել են շրջենտրից, ուղարկել են շրջենտրոնից, ուղարկել են։ Դուք ասում եք, որ ռուս Փարիզում փաստորեն մնացել է հին հայկական գերեզմանատունը, հա։ Հա, այնտեղ մնացել է գերեզմանատուն։ Այդ գերեզմանատան ռուս Փարիզում երեք հա ճաղացը տեղ է սարքած եղել, այդ գերեզմանը հենց այդ գյուղը չմտած, այդ գերեզմանատներն է եղել, դե իրանք այդ գերեզմանատների փոքին չեն փոսարկել, նոր հայ Փարիզի ուրիշ գերեզմանատուն էլ են սարքել, թե միշտ թաղումներ արել են հին։ Հա, բա ոնց, չէ, մենք մեր գերեզմանատներն ենք ունեցել, մենք չենք կարող, մալականները մեզանից բավականաչափ հեռու է եղել, հա, այս կոչվել է հարևան գյուղ, բայց այդ գյուղերը այնտեղ շատ բնակ, ընդհանրապես ասեմ, որ աշխարհագրական դիրքը մեր Շուշանի մի տեսակ ուրիշ է եղել, դիրքն էլ է յուրահատուկ եղել, Լեռնային գյուղ է եղել, կամ Հարթավայրային գյուղ է եղել, ուղերը իրարից հեռու են եղել, ամեն մի գյուղը անկրկնիլ գեղեցիկ է եղել, ամեն մի գյուղը յուրահատուկ միրգ է ունեցել, օրինակ ասել ենք Արաչինարում լավ գիտասահասնում կամ խաղում է լավ, ասենք Գյուլիստանում կարտոշկան է, բուզբոխի գերբը միշտ զգրն է կոչվել, չգիտեմ զգրին ոնց են ասում հայերեն, ոչեմ, ընդեղ էլ լավ կարտոշկա եղել։ Որ ասեցիք բուզլուխ, ձեր ամուսինը բուզլուխից, հա։ Հա, իմ ամուսինը չի բուզլուխ, դե ավելի ճիշտ իմ ամուսնու հերնա, հայրնա բուզլուխից եղել, կեսրարս, Մելքումյան, բուզլուխ Մելքումյանները մեծ ազգ են եղել, շատ Մելքումյաններ են եղել, Մելքումյան Պողոսի տղանա եղել, Մելքումյան Պողոս ու Մելքումյան Բարենաս ծնողների անունը, իրանք 5 եղբայր են եղել, 5 եղբայր 3 քույր, այդ 5 եղբայրը մեծ պատերազմին մասնակցել են, հայրենական զոհ են տվել, եղբայրներից մեկը մնացել է, զոհվել է Բահատուրը, եթե չեմ սխալվում, Մելքումյան Բահատուրը զոհվել է, Մելքումյան Հայկոն ոտքը կտրած է եկել, արդեն վիրավորված է եկել։ Ես հիշում եմ Մելքումյան Հայկոյին։ Հա, դե կեսրարս էլ կանտուզիա է ստացել, բայց հետագայում չէր երևում իրան վրա, բայց ինքը միջև 47 թիվը կրում նա մնացել, տրվեց, հետո էլ իրանք, հետո երկու տարի էլ իրանք ծառայել են, որովհետև ինքը չի հասցրել ծառայել, 18 տարեկանում միանգամից գնացել է պատերազմ, հետո իրանք հետ երկու տարին էլ պիտի ընդեմնացել են որպես ծառայություն, 47 թվականին է եկել, 41 գնացել է 47-ին եկել։ Դուք այն անգամ մի հատ պատմություն պատմեցիք, որ նոր եք ամուսնացել, ձեր ամուսինը ձեզ ներկայացրել էր որպես ռուս, մի հատ այդ պատմություն։ Հա, մենք, որ ես միջով այդ մի անգամ բուզլուխ եղել եմ, միջով ամուսնանալ աշխատանքի բերում, որ իհարկե, ես այդ հանդիպում ու միջով հիմա մորան աչեմ, դետա այդ մասին չեմ հիմա խոսում, հիմա այդ պատմությունը կասեմ։ Մենք վիլիս ենք նստել, դե բուզլուխ ասեմ, որ շատ ազվագյուտ էր մեքենաներ տունում, իրանց գյուղի մեքենաներն է, եթե առավոտ ու եկել են շրջենտրոն, մենակ էտ ավտում մեքենան է հետարնում, եթե կարողաց էր նրա հետ քնած, չէ, քնացիր, եթե չէ, սյո, այնտեղ տրանսպորտ չկա։ Հովիկին, ես ենթադրում եմ, որ Հովիկի նախագահ Հովիկն էր Ստեփանյան, Հովիկի երևի վարորդի մեքենան էր, դե ամուսինը քնացինք, մենք այդ մեքենան ինքը ճանաչեց, նստեցինք, մեքենայում այդ վիլիսում ուսակ տղամարդիկ են, դե տղամարդիկը վազիկին ասեցին, որ այդ ով աննա, ասեց մեր հարսն է, դե ես էլ որպես հարսը խուսուսիկ պուսիկ նստացեմ, խոսում չեմ ոչ մի բառ, մի անգնում նստացեմ, այդ մարդիկն ասում են, բա այսխե մի բառլա խոսում չի, դե ասմա ռուսա, ռուսա դրամար չի խոսում, ես էլ դե մի քիչ ռուսի նման եմ երևի հավատացին, միջև ընդեղ խոսում են այդ տղա խեյս կինացել, հացը խլեբ է սարքել, պամերքումի տղան խեյատ ընսպյան արը, խեյա ռուսոզել, ռուսի հետ ամուսնացել, տեն խոսելով չունիմ էտ, բայց դե նախտը ստրեց, որ մասին իվատ բանել աչ հասցեցին, ընդհանրապես մնակ ռուսի մասին են ասում, հա, ազգի, դե նկատի ունեմ ազգը,
Մարտյանին կնդեղ իչայն դեզ անկախ ինձենց ասեք ստեղ ենք իչնում, արդյան դանք իմացան, որ ես հայ եմ։ Իկի Լյուդմիլա, վանը ադրբեջանցները, որ ապրում են Շահումյանի շրջանում, իրանք թերթ ունեին։ Չէ, իրանք ոնց կարող անային թերթ ունենային։ Շրջանը ընդհանրապես մի հատ թերթ ուներ, թերթը հայկական թերթ է։ Դե ես ուզում եմ խոսակցություն, որ մեր շրջանային թերթը արդեն սկսել է լույս ընտրել, իրանք ցանկացել են, որ թերթում թերթը կիսով չափ թուրքերան լինի, կիսով չափ հայերան լինի։ Ասել են, որ իրեք հատ դուղ կա։ Դե հիմա նեպա, ասել են, մերոնք էլ ասել են, մի հատ էլ ռուսի դուղ կա։ Հիմա կարող է թերթը իրեք լեզով լույս ընտրել։ Թերթը շրջանում կոչվել է, մեր շրջանում ընդհանրապես կոչվել է հայկական շրջան։ Միշտ էլ Շահումյանի գյուղական հայկական շրջան։ Մենք հայկական, մեզ մոտ շատ հայկական, թե ուզում ենք Ադրբեջանում ենք ծնվել, մեծացել, բայց մենք հայ ենք մեծացել։ Ո՞նց կարողացաք թույլ չտաք, իրանք որ ուզեին մի էջկարային ադրբեջաներեն տպեին, չէ՞։ Դե դա ես դրանց եմ ենթադրում, որ նախ շատ համառոր են մեր ներկայացուցիչները իրանք իրանց ասածը պնդել։ Երկրորդն էլ տեղական հաստիքային խնդիր է։ Թերթին դուրվում է մի սրբագրի շատ դրվում, ասենք մի հատ խմբագիր է։ Չէ, որ եթե նախ պիտի այդ խմբագիրը այդ լեզվին լավ տիրապետի, կամ խմբագիրը եթե ադրբեջաներենին տիրապետի, հայերենը չգիտի, այդքանի հաստիկ պիտի էին պահին մարդիկ, որ ասենք թա համ հայերանը լավ իմանար, ասենք գրական լեզուն լավ իմանար, գրագետ համ չերանը։ Ինձ թվում է, թե դաժե մտածմունքի ենթակա չի, թե դնց անհնար կլիներ, դնց էլ չի ստացվել։ Նորուղիում դուք ասում եք կար գրական բաժին, իսկ ովքեր էին խմբագիրները Նորուղի, ինչ խմբագիրները ովքեր էին։ Խմբագիր, ես որ աշխատանք եմ ընդունվել, այդ ժամանակ խմբագիրը եղել է Հակոբյան Գուրգենը, Վերիշենից։ Ինքը ընդ որում ինքը երկար տարիներ, ինձ թվում է, թա միջև չգիտեմ, պարզապես ընկեր մամիկն էլ ա եղել, այդ մամի Պետրոսյան մամիկոնն էլ ա եղել խմբագիր, բայց թե ինքը բոլշևիկին ա եղել, թե Լենինյան ուղիով, միջև այդ թերթը միջև 65 թվականը բոլշևիկ Լենինյան ուղիով անվան բահրատարակվել։ Բայց ընկեր Գուրգենը երկար տարիներ թերթի խմբագիրն ա եղել, ինքը արդեն թոշակառու է։ Շատ ընց պահանջկոտ, խիստ, ոնց սխորհրդային ժամանակաշրջանի կարծրատիպերով առաջնորդող մարդ է, տենց կարամ ասեմ։ Իկին Լյուդմիլա, դուք հոդվածներ ուղարկել եք ադրբեջանական, ադրբեջանում կար հայալեզու կոմունիստ թեր, չէ։ Հա, ես ադրբեջանական կոմունիստին ուղարկել եմ հոդվածներ, սկզբում ուղարկել եմ… Թե բանաստեղծություն եք ուղարկել։ Ինչ է գուցե։ Ես ուղարկել եմ բանաստեղծություններ, հիմնականում ես ուղարկել եմ բանաստեղծություններ, բանաստեղծություններից մի քանիսը Լենինի մասին էի գրել, հաղթանակի մասին էի գրել, տպագրվել են, բայց ասենք Գարնան մասին էր, տենց հայրենիքի մասին էր, դրանք չէին տպագրվել, իրանք ինձ ասեցին, որ դա թերթի ստանդարտների ֆորմատին, ձևաչափերին չի համապատասխանում։ Վլադիմիր Աբրահամյանը իմ բանաստեղծությունները համետեր ուղարկել, որը որ չէր տպագրվել։ Համյան մեր ես գետ տող են գրել, որ դուք կարող եք գարմ ամսադրին ուղարիցեր գրածները։ Ես հետագայում լեռնային Ղարաբաղ, խորհրդային Ղարաբաղ թերթին եմ տպագրել։ Հետագայում։ Հա, այդ վերջի տարիներ խորհրդային Ղարաբաղին 88 թվից հետո եք տպագրել, թե… Հա, վերջին տարիներ, որ շրջանից բալակադան, որ սկսվեց տան, այդ տայներին մենք խորհրդային Ղարաբաղ, արդեն մեր կապը լավ, ուզում էր սկսվի, ուզում էր ամրապնդվի Ղարաբաղի Արցախի հետ։ Նոր ուղի թերթը միջև երբ է տպագրվել։ Նոր ուղի թերթը թումա միջև 91 թվական, միջև 92 թվականի հունիսի 13-ը, հունվարի 13-ը, միջև չարաբաստիկ գրադիորը, որ գրադը տրակել է։ Բայց շրջանը լույս չուներ, չէ՞, բա ոնց էիք տպում թերթը։ Շրջանը լույս չուներ, բայց ինչ որ հարմարանքներով կարողանում էին տպարանը մտած լույս ստեղծել գեներատորներով, հա։
Ha, կամ եթե շրջանում ինակ լույս էին տալիս, մի հատ տաղակ կարողանում էր այդ լույսի հարցերը լուծել, ժամերով, ասենք մի ժամի գյուղում, մի ժամի գյուղում, տենց, միջև երևի նախնու մեկ թվականի վերջով թերթը ինստումը թվել ա, դե ես ինարդմիտ թվի սեպտեմբերից արդեն ներքշեն եմ ապրել, որպես, արդեն ներքշ, մեր շրջանում որպես բաղսական։ Մենք սեպտեմբերից մեր կարաչինարում է անհնար էր ապրիլը։ Արդեն ալազանին պես թողում, սենց կյանքը վատացրել, մենք կինացի։ 91 թվի սեպտեմբերից տեղափոխվել եք Ներքիշեն։ Հա, տեղափոխվեցինք ներքշեն, ներքշեն միջև հունվարի 13-ն ենք ապրել, հունվարի 13-ին էդ գրադից հետո արդեն ներքշենի կյանքը լրի խաթարվեց։ Էլ արդեն էլ գործ չկար, էլ խմբագրություն չեմ կինացել այդ օրվանից, վերջորը հունվարի 13-ին ալել, որ կյացրում խմբագրություն, սրանց հետո էլ չի եղել ընդեղ նորմալ կյանք, միջև փախուստում։ Իսկ խմբագրություն դուք աշխատել եք, բայց ինչ որ ժամանակ ա եղել, որ դուք աշխատել եք խմբագրությունում, բայց թերթը չի տպագրվել, չէ՞, ռադիոհաղորդումներ եք տվել թերթի։ Հա, դա եղել ակնհայտ 91 թվականին, 91 թվականներին, նու վերջերին կարամ ասեմ, հենց սեպտեմբերից սկսած, մի չեմ գալիս թերթը չի տվվել, մենք ընդեկնացանք ոնց որ պարապ մստել ենք, ես հիմա հիշեցի դա, թերթը պատրաստ ա եղել, թերթը հոդվածները սաղ պատրաստ, մենք ամեն օր սպասում էինք, որ կամ պիտի թերթը ուղարկենք Մարտակերտի շրջանում տպենք, ինչ որ մի հնարու, դե շրջանը քինալները շատ պրոբլեմներ էր, ինչի գետ անցնելը շատ վտանգավոր էր, ընդեղը միշտ էր, որ ասենք հա մեր ուսկողության տակ էր, տոյոնգ նմեր մեր ուսկողության տակ տու ադրբեջանցիների, ընդեղը վտանգար շատ էր, բայց մեզ ռադիոհաղորդումների բաժն ա եղը թերթում, ընդհանրապես միշտ էլ էդ ռադիոհաղորդումները մենք ունեցել ենք, ռադիոհաղորդումների բաժինը աշխատել ա, իր էն ինչ որ մենք թերթի համար մինչև թերթը ասել, ռադիոն ավելի շուտ ամատության արկանց, ավելի բաժնի, ավելի կարևոր իրադարձություններ է շրջանի, ամեն օր ռադիոհաղորդումները շաբաթական, չգիտեմ, բայց շաբաթական երկու անգամ էր, թե երեք անգամ էր, ամեն օր չկար, երեկոյան ժամերին, ժամի 6-ից հետո, ես դա հիշում եմ, միշտ Սիմյան Զարիկ էր, Սիմյան Զարիկը գալիս էր ինքն էր հաղորդողը, գալիս էր վերջնում տան, նյութերի հաղորդումների բաժնա եղել մեզ։ 89 թվի հուլիսի 26-ին, երբ որ Շահումյանը շրջանային խորհուրդը որոշում կայացրեց, որ Շահումյանի շրջանը միանում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին, դուք այդ ժամանակ նոր ուղղությամբ հոդված եք ել, հոդվածը կոչվել է սթափ որոշումների։ Հա, ես այդ ժամանակ… Այդ սթափ որոշումների դուք… Հա, այդ հոդվածը… Ինչի մասին էր այդ հոդվածը։ Այդ հոդվածը այդ օրին, ընդհանրապես այդ օրին Վալերի Բաղյանի գլխավորությամբ Շահումյանի շրջանի ազգային խորհրդի նոր ընդդիր, ազգային, արդեն Շահումյանի շրջանում ազգային խորհուրդ կար, այդ Ղարաբաղյան շարժումից հետո, որ այդ ազգային խորհուրդները մարդկանց այդ հանրահավաքների որոշումներ կայացնեն, մարդկանց ասելիքն է, իրանց միջոցով մենք բարձրագույն օրգաններին հասցնենք։ Այդ խորհրդի նախագահն էր ընտրվել Վալերիկ Բաղյանը, Վալերիկ Բաղյանը ի դեպ ասեմ կոմունիստ թերթի արտասիքային թղթակիցն էր, ինքը մեր շրջանի արտասիքային թղթակիցն էր կոմունիստ թերթի, Բաղյան Վալերի գլխավորությամբ այդ հանրահավաք հակազմակերպումը Շահումյան ավանում, որի մասնակիցները իրենց վճռական կամքն են արտահայտում Արցախի միավորման համար, համընդհանուր ցնցության մեջ վարչական շենքի վրա Հայաստան եռագնդրոշը ծածանվում է որպես խորհրդանիշ, որ մենք ուզում ենք Արցախին միանանք, եւ այդ օրը պարզա, ես իմ հոդվածում, դե ես հիմա չեմ կարող բառացիորեն ասեմ, թե ինչ եմ գրել, թեմա եղել այդ հանրահավաքը, ժողովրդի ցնցությունը, այդ ազգային զարթոնքի տրամադրությունը, որ ոնց են ժողովուրդը, ոնց որ մի մարդու նման այդ ցույցերին, ես հիմա նույնիսկ հիմա ես զարմանում եմ այդքան հայրենասիրությունը որտեղից, այդքան համարձակություն, ոչնչից չենք վախենում, անգամ մեզ փորձել են կրակեն, բայց մենք չենք վախեցել, այդ որ պարանացի փրթե հանրահավաքներին
ինչ որ վերևները չէր եկած, թե ինչ միլիցայությունն է կեր, բայց մեր շրջանինը չէր, թե անոններ, եսի չի գիտեմ են ովքեր էին, կրակում էին օդում, կարող էին մեզ վրա էլ կրակեն, բայց մենք չենք վախում, մենք շատ համարձակ էին։ Դրա կադրերը կա այդ 89 թվականի հուլիսի 26-ի որոշումը, Պոլյանիչկոն էր եկել Շահումյանի շրջան, Ադրբեջանի երկրորդ քարտուղար։ Հա, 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 լավ հիշում եմ, ես ինքն էր եկել։ Այդ հոդվածը դասեց 2005 թվականի օջախի գիրք հողը կանչում է, այդ գրքում այդ հոդվածի մասին շեշտված է։ Կիմ Արամանյանի իրա գրքում գրել է։ Հա, գրքում շեշտված է։ Հա, դուք 92 թվականի հունվարի 13-ին մի քիչ առաջ ասացիք, որ գրադը որ խփել է Շահումյանի վրա, հա։ Հա, եթե մեր ամենա ցավոտ օրն է։ Դա 92 թվականի հունվարի 13-ին գրադը խփել է Շահումյանի շրջանի վրա, մի հատ է դեպքը կպատմեք։ Այդ դեպքը ճիշտ ասած միջ հայտ մնկարաշնարի առող բնակիշներին ծանոտ հայղել է ալազան, հերմից հետ կրակոցները, ալազան ապոչվել, ուշկայա կոչվել, բայց միջով կարաշնարը հասել, դա համար է մենք կարաշնար թողել են կինացեն երկ չեն ապրել, հաշվի առնելով, որ ալազանի չի հերիքիմ, լետ ուժվ է հերավորության վրա կա, բայց ոչ ոքի մուտքով երբեք չի անցել, որ տնչի ոնդ հասեմ քեզ, գրատկա, այս մի զենք կա, որով որ կարող դապուսին 20 կիլոմետր չնե, կամ այդ ուժգումությամբ չնե, կամ այդ սրտն չորս կողմի վրա հարվածում այը ինքը վաշերի սարսապելի բան այդ, այդ գրատը ես միջև իմա տեղմորանում չեմ, մանք չեն, սկուզբում դուրբակը ստանց դուր իրակյալիս ինչ ինքը, հալա մանք չանք լսել է ձենը, բայց պիշի դուրբակը ստանց ինչ ինքը տանրա, իրարի տանջատվեց։ Ժամը կանցքը իրան խպեն գրադը։ Չերեկային ժամին այը ժամի մեկից տասպակաս այը, թե մեկից տաս որպեսի զովեր շատ լինեն, տա մտացված այղել նախորով։ Այդ որով դրա առաջվա ուրուղ հունվարի 12-ին Քրոջուս տանը տունդր, Քրոջուս փոքրաղջկա տունդն էր։ Մենք մի կել մի շարեցինք, դե ոչ մի պետ չկա է տունդներին, ոչ տորդ, ոչ կաղցրել են, մենակ մի սենք ճարել, ամուսին սրկարա չնարից իրել, չմանալով, որ տորը Քրոջուս երեխայի տունդնա, որ իմա ցավ խաթավ ասես դե վրցնենք քենք գեներային տունդուն ուշենք քուրից են կարող ախաթա քրոջի ցախտիկն է հա քուրս ու ախաթա ասա բայ ես միշտ ասում եմ որ վեներան սմաթավա չնայած յուրօրինակ ցախտիկն ամցնել մի քիչ մետր դախրվել են որ ախջկայելից ընվել բայց մտնան միշտ առանձնակ ենք սիրել ուզում ցտակ որ դիքը ամենաթանկալի երեխան մեզ համար Այդ տոնը դեր դուպրոցի առաջորն արդակուրդներից հետո, վեներան երբորդ սմենակնում, երբորդ հերցակնում դուպրոց։ Ինքը միշտ կալի սամարդում, դեպերվի երդի երեխաներ կնում են դուպրոց, մայր աշխատանքիակնում, ինքը կալի մուրաբա գերավ, մուրաբայվ չայն լասիլիցի, հետո կինացին դես սովորական, ինքին էլ ամեն որ գյալիս էր մրտում, մեզ համար 50 կապ պետ էր բիրում, որ մենք ընդեր դեղում վարանիսնա, պետ էր բիրում, պայտ, որ մենք վարենք մեր վարարանումում։ Ինքը իրանք մեզ պատով ապահովում էին, հետո մոնք կինացինք, գործի ինքը կինաց դուպրոց, դե գործից մենք մի քիչ շուտ եկանք տուն, արդեն ոնց որ ասաց ճիշտ գրիտ ժամ կետով չենք կնում, որովհետև գործ չենք անում, աղջիկներից մեկ ասեց խմոր եմ արել, պիտի շուտ գնանք, լավ է, որ խմոր էր արել, թե չէ մենք էլ ենք էլ գրան ընկնելու։
մենք գիտենք տուն լավորի կան տուն ստանան կորհատ ուտենք հետ գրադը սկսվելա, մեկի ստաս պակաս։ Դե ամուսինը ստը էդյում չի, ինքը միշկ առաջնարա, ինքը միշկ պոստերում ա, մենք ենք կիսուրից հետ էր խոչոտը տղաբրում ենք։ Մենք որ է գրադը սկսվես, մենք արդեն չեք իմ ամիջանը, տուն իչ սրակուսը, ոտոր մսպի բոպիկ, ոտա բոպիկ, թաշում ենք, չանք էլ իմ Մտումա թա մրկույտունով ամենա պաշպանված եղմնա։ Բաս զելով կնում եք այդ մրկույտուն էց գրադնաս ենց մր բխավս ենց, թան պում 40 գրադ է եղլ ասում են։ Դե 40 ու մեզ համար հայ 40 ու ակարլ։ Կինացել ենք Քրոջուստում, իկր կնում ենք Քրոջուստում, կյասել ենք տեսել Քրոջուստանը տեղը չի երևում։ Ինչը չի երևում։ Տան տեղը չի երևում։ Այդ գրադը հենց Քրոջուստ տան կողքին ավերին գեր, մի գրատ, մի գրատը տարբեր տեղեր արդեն կանդելա։ Քրոջուս տանը ոչ մի մարդ չկա, ակուշկը սաղ ապակիները կգրատված, ես արդեն սրտաճակիղած ասում ես ինչա կատարվել, ինձ արդեն թումաց հատանը մարդ հայալը, չունեցան Ջիվանին ասում, Թերանգիր են ասում, Ջիվանին տան ասմա, այդ տունու քերծի վրա է սարքած, գրադը ապահովա, ասմա սաղ ընտանիքով տղեն, իսրացի կինա այդ Ջիվանին տուն։ Տացունով տացուն իրոք կույրուս ինքն ամենակ իրաղան մկալ ամուսինը հետո եկավ, երեխը դե չկան, ռխեքուն շկոլումն են։ Հետո մի քիչ անց Անուշ եկավ, Քրոջուս մեծ աղջիկը եկավ շկոլից, հետո Արմենուին, Քրոջուս են երկրորդ աղջիկն ու փոքրը չկան դեր, քույրուս մայրական սիրտը երևի ինչ-որ բան ասում, քույրուս իրան վատ ազգում, ես ինչու չէ ասում երեխը եկան, ինչու չի եկան, հետո Քրոջուս ամուսինը եկավ Ռուսլանը, նայել էր վիրավորվել այդ գրադից, եկավ ասեց, որ Արմենուին վիրավորված է, Կարել են հիվանդանոց, Արմենուհին տա Քրոջուս միշտ նակաղջիկնա։ Ինքներ էր վիրավորվել, հա Արմենուհին, քուր։ Արմենուհին էլ վիրավորվել, հա, տարել են հիվանդանոց, դե ասեց, բայց ինքը չգիտեն, Վեներային մասին պեան էր ինչ-որ մի բան գիտեր, թե չգիտեր, ոչինչ չասեց, ինքն էլ էր վիրակապով եկել, ինքը թեթև էր վիրավորվել, հետո դե Վեներան չկա, Վեներան չկա, դե սպասում ենք, չկա, գալիս չի, գալիս չի, հետո մեզ ասեցին, որ Արմենուհին հիվանդանոցումնա, պիտի քնեք, որ բերեք Արմենուհին։ Ես ու քույրս իրար հետ ճամփայինք ընկել, որ քնենք հիվանդանոցն էլ ահագին հեռու է, որ քնենք բերենք, բայց ես նկատում եմ, որ ճանապարհին, որ մեզ մարդիկ են տեսնում, ցած զարմաց հա, տարակուս հա, մի տեսակ մի ուրիշ հայացքով նայում են, ոչ ոք մեզ ոչինչ չի ասում, ուղղակի ինձ Մին ուրիշ հայացքով նայում եմ, մի բան եմ ուզում ասեմ, բայց չեն ասում։ Հետո մեր հատ մեքենա եկավ մեր կողքին կանգնեց, կալխոստրոյի մեքենաներից էր, քույրս կալխոստրոյում հաշվապահ աշխատում, մենք չզարմացանք, որ այդ մեքենան կանգնեց, բայց արդեն բանիցան, հիվանդանոցին մոտ ենք հասել։ Այդ որ հիվանդանոցն է, կենտրոնական հիվանդանոցն է, շրջանի շրջկենտրոնի կենտրոնական հիվանդանոցը։ Քույրս այդ վարորդին ասում է, դե արդեն հասել ենք, ասում է, Բայց վարորդը երևի արդեն գիտեր Քրոջուս աղջկա մասին, ասում եմ մստեցեք, մստեցեք, նու որպես որ մենք մենակ չկնանք հիվանդանոց լի, մին մարդ մեզ հետ լինի։ Մենք որ կնացել ենք արդեն հիվանդանոցի, այդ խրգիչեցքի վերահատական երրորդ հարկնա բարձրանալիս, մի հատ բուժքույր ինձ ասմա շոր է եք բերել ձեզ հետ, ես չգիտեմ ինչը նկատի ունի, ասում եմ ինչ շոր ենք բերել, տատստավ, որ ես ոչինչ չի գետեմ, ինք ասմա, բա դը կուրս ավել շուտաբարձացել, որ կինա Արմենուհին տեսնա, ես մի քիչ հետ եմ դանձաղ եմ բարձրանում, այդ բուրկուրը ասեց, բա ասմա, դուք չի գետեք ասմա, որ Վեներան էլ չկա, դե որ ասեց, ես էլ արդեն չեմ իմանում, ոնց եմ ստրացել, արդեն Էտրոպիեն վեճանա, ես համասին մտածեմ, որ չենա Քրոջուս մասին, որ ուր վրա Քրոջուս են ասելու է այդ փաստը, ես վազելով արդեն քնացել եմ Քրոջուս մոտ, արդեն միջև ես հսա արդեն ասված էր, ոչ թե… Լյուդմիլա, իսկ
Այդ օրը ընդհանուր քանի մարդ էր մահացել, կհիշեք։ Այդ օրը ընդհանուր վիրավորներ եղել են, բայց ես կարող եմ մարդիկ են մահացել, խաղաղ բնակիչներ նկատի ունեմ, լի մարդիկ հասելով, դե սովորաբար կռվեն ժամանակ նորմալ որ սահմանում են մարդիկ մահանում, զոհվում, մենք դրապատրաստ ենք լինում միշտ։ Բայց խաղաղ բնակիչները, որ իրանց տանն ստաց, ասենք, տենց մահանում են, արդեն դա սարսափելին, արդեն են պոստի կանգնած մարդին գործով հետ չատարնում, որ նա չի կարողանում քեզ պաշտպանի։ Ցույց տամ Վեներայի նկարը։ Հա, ցույց տվեք։ Կորոնան ես Վեներաս։ Երևում, ահա։ Հա, լավ երևում է Վեներան։ Այ Վեներան ինքը պաստորեն քանի տարեկան էր, որ զոհվել։ 11 տարեկան ալե, 11։ Ինքը շատ նենց խելաց եղամ ես։ Ես իրա մասին բանաստեղծություն ունեմ գիրած, բայց դե վախենում եմ չկարողանան կարդամ։ Էտոնին մի հատ զոհա եղել, մի հատ հարսն էլ ամահացել ներքիշենից։ Բայց այդ հարսը երեխով ալել, հղի ա եղել։ Այդ հարսը եղել ա իմ տատի քրոջ մանուշակ ակա ենք ասում, մանուշակ ական թորը, ու արդեն մեր պարիս գյուղում ասում են, որ երկու քրոջ թորներ զոհվել են, նա չէ ծնված ա զոհվել, ես մեկը ծնված։ Դե այդ աղջիկն էլ ա մահացել, այդ հղի աղջիկն էլ էր մահացել, հա։ Դրա մասին տիկին Սվետլանան պատմել ա մեր առաջի հաղորդման ժամանակ։ Ինքը իջերոց ասեմ, որ Վեներային դացատն ա եղել։ Ուսուցիչն ա եղել։ Ինքն ա ուսուցիչն ա եղել։ Հա, դե Լյուդմիլա, դուք ասում եք, որ Ղարաչին արցիների բեռը ամենածանր նա եղել Շահումյանի շրջանի այդ պատերազմի ժամանակ։ Ինչի նկատի ունեք։ Նկատի ունեմ, որ Ղարաչինը սահմանամերձ գյուղա եղել Զեյվայի հետ, բարիս լիակատար իմաստով։ Ասենք մենք մեր կպած են եղել ադրբեջանցիների տները։ Հա, մի հատ մեքենայի ճանապարհ ա քնացել Ղարաչինարին ու Շեֆեգի այդ գյուղերի միջով։ Շեֆեգը գյուղա եղել, փոքրիկ գյուղեր, ադրբեջանական Զեյվայի տարածքում ինքը խորհրդի տարածքին է պատկանում, բայց ինքը բառացիորեն հարևան ա եղել մնացին Գենիքենդին, Ղարաչինարին, շատ նկիրակը բաց են եղել։ Հենց որ բայց այդ գյուղերը ես ինչ կան գիտեմ, այդ գյուղի մարդիկ իրար վնաս են տվել։ Ես նույնիսկ կարող եմ մի դեպք ասեմ, որ 90-ական թվականներին ես վերջին անգամ գործով քնացել ենք Զեյվա, որ պիտի քնենք խաղողայգիները։ Մեզ ընդդեմ հատ թղթակիցուն են գրասենյակային աշխատող Անուրադին Կարայևը։ Այդ Անուրադին Կարայևը հա մեր թղթակիցն է, մեր սեփական թղթակիցները գյուղից։ Ինքը մեզ թույլ չտվեց, որ մենք քնենք խաղողայգիները։ Ասեց, սեղ արդեն ամուններ կան, եթե քնացի, դուք ընդդեմ դուք չեք գիտական։ Ձեզ ընդդեմ վնասելու են։ Դուք ասեց, սեղից քնացեք, էլ ես ձեզ խորտ կտամ։ Ոչ մի անգամ չկար Զեյվա։ Ես ինչու պետք նա, ինչ որ պետք նա դերախոսային կապ կար։ Կզանգեք տվյալները, ես ձեզ կտամ կամ կբերեմ։ Իրանք միշտ վերջի եկել են մեզ մոտ։ Մենք կյանց վնաս չենք տվել, բայց մենք վախեցել ենք ինքնանք։ Ինքը մեզ ասել ա, որ դու կյալմիկ։ Դտես մեզ չի թողել ու ինքնանք։ -2 թվի հունիսի 13-ը Շահումյանի անկման օրը։ Իմիջայից մի բան ասեմ, մեր հաղորդումների օրինակ շատ զարմանալի է, որ մարդիկ կան, որ դեռ հարց են տալի, օրինակ մեր հաղորդումները դիտում են ու հարց են տալի. Շահումյանի շրջանը հիմա հայերի ձեռն է, թե ադրբեջանցիների ձեռը։ Ուրեմն նորից ուզում եմ ասեմ, այդ մեր լսողներին, շահումյանցիները դա շատ լավ գիտեն, բայց Հայաստանի մեր լսողները Շահումյանի շրջանը 1992 թվի հունիսի 13-ից օկուպացիայի մեջ է, բռնազավթված է մեր շրջանը։ Մինչ օրս։ Հա, չգիտեն իրանք։ Իրանք չգիտեն։ Ես դրա համար ուզում եմ այս անգամ դա շեշտեմ, որովհետև մեկնաբանությունների տակ անընդհատ այդ հարցը գրում են։ Միգուցե նրանք խառնում են այդ քարվաճարի Շահումյանի շրջանի հետ ներկայիս, որովհետև այնտեղ քարվաճարը։ Ինձ նա թվում շատերը
Ինչ որ Վրաստանել Շահումյանականները հետ էլ են խառնում։ Հա։ Իկին Լյուդմիլա, հունիսի 13-92 թվին դուք քանի տարեկան եք? 33, հա։ 33 տարեկան եմ եղել, հա։ Դուք այդ ժամանակ ունեք երկու փոքրիկ երեխաների հետ։ Տղաներից մենը 8 տարեկան ա եղել, մենը 10 տարեկան։ Հա։ Ոնց եղավ, այդ օրը մի հատ կպատմեք սկզբից մինչև վերջ, մի հատ։ Այդ օրը մի հատ պատմեք սկզբից մինչև վերջ, այդ օրը պատմեք ոնց ա, ոնց օրը սկսվեց, ոնց իմացաք, որ պատերազմ ա, հետո ոնց դուրս եկաք։ Հա։ Այդ օրը դեմ են Գուլիստանում ենք եղել այդ օրը։ Արդեն համարյա շրջանի ողջ բնակչությունը Գյուրստանում էր, բացի տղամարդկանցից։ Կան այկցերերը, երեխաները Գյուրստանում են եղել։ Այդ օրը մենք Գյուրստան ապրում ենք Բենիկ Սերյանյանի տանը, իր տղան Ռաշիդը գյուղորդի նախագահն էր։ Ռաշիդը ժամի 10 կողմերին առավոտյան եկավ, ասեց, երեխաների շորերը հագցրեք, դուսենք գալիս քինակը, այս մոտակա անտառնապատ, ընդնապատ կա։ Ինչ որ ասեց, սահմանամերձ տերիտորիա, սահմանամերձ տեղերում գրիվա լինելու, մերոնք իբր թե մի քիչ սահմանը դեն են տալու, հարձակվելու են, մեր սահմանը մի քիչ մետացնեն, ինչ կարամ ասեմ, ուղղակի ասեց, թանկալի է, որ ժողովուրդը դուրս գա, որովհետև ով գիտի ինչ կլինի։ Դե մենք մար երեխաներին, բայց մենակ սովորական շորել գնանք կնայք մեկլ եր, մենք գրական ենք տոն երեկոյա, տենց ասել։ Ուղակի քաշվում են քան տարը, որ հետո ապերացյան պրծները այդ գործողությունը, հետո գալու են գյուղ։ Ինքը կնայց մենք երեխաներին միջով ակցնում ենք, սատկում ենք, ես տեսնում եմ, որ այդ տունը ճանապարհի կողքին ա, այդ ճանապարհը շատ մարդիկ են գալիս, որ ամեն օր տենց այդ քաղաքի չնա տղակյալիս, հետո մինա ասում ա, այդ խրեք ասում ա, դուք էստեղ տենց հանգիստ ապրում, գիտեք որ արդեն կարաչինարը վերցրել են, ես զարմացած ասում ա, ոնց են վերցրել կարաչինարը, դե այդ օրը իմ ամուսինը Գյուլիստան ա, վղճային հերթխունա, տարլ ավար ոչ խարի պահի, եթե այդ օրը ինքը կարաչինարն էր, ես չեմ էլ իմանում, իրան ճակատագիրը ինչ կլիներ։ Դուք մարդիկ ենք ու մինը մի բան ասում, մինը մի բան, ես ոնց եմ հասկանում, որ ինչ որ մին, ինձ թվում ա իրա կամ Ռաշիդ ասխան մի բան ասել, կամ դրանք ասխալ ասում, այն ինչ որ Ռաշիդ ասել, դրանք դրա հակառակն ասում, հետո չորս երկու ժամ Ռաշիդը այլայլ ա եկատում, հա շուտ արեք, ասես մեքենան ես ակյալիս ա, հովը ինչ կարամ ավտոլ իկան, հետը վերջն ասեց, արդեն ասեց, թորգեր ադրբեջանցիները, արդեն խարխապուրը պտրանում են, արդեն մտել են կարաչինար, խարխապուր են ուժը, ուժեմ, դե եթե մտել են կարաչինար, խարխապուր ունեց չեն, ընդե գրանից հաչկա, գրանից ան կարաչինարն ա, եթե սահմանը երեն կանել, վերջրել են, արդեն սջո, նշանակում արդեն նանք ազդատ կարանգյան շրջկենտրոն մտնեն, տենց վրազ ապատապալ, մենք հետ մեկենան ուստում ենք, դե վազի կվայտ հուշ ակյալիս, չեմ եմ անում նաև ակյալիս, կունում ենք հետ նապատը, կնտատ մեզ դարան նապատը, կշերը հետ նապատում ընդգիշերեն են ժողովրդը, բայց արդեն նապատում արդեն լրիվ ժողովրդը ծնցման մեջ չա, ասում են, որ արդեն լրի շրջանը վերցրված է, դաժե նենց տարադայնություններ կա, որ էսմինին են մորդել, էմինին են մորդել, հովի ինչը տեսել ասում ա, հովի ինչը լսել ասում ա, դե ճիշտ ասված ընդեղ այդքան շատ բենին ասում, այդքանը մենք էլ որ խառնված ենք, ոչ այդքանը կարում ես լսես, ոչ հասկանաս, ոչ ըմբռնես, ոչ տեղը տիրես, դե դա խառը վիճակ ա, դեռ ասեցին, որ պիտի արդեն այդ քիչերը առավոտը որ վեր կացանք, արդեն սա ասեցին, որ սյո Գյուրստան են արդեն հասել են Գյուրստան ադրբեջանցիները, արդեն Գյուրստանից կրակում են նապատի վրա, պիտի արդեն թողենք դուրս գանք, եթե չթողենք դուրս գանք, կարող ենք անցնել իրանք, ինձ թվում ա մի փոքում էր հետևից վազում ա, որովհետև մենք որտեղ քնում ենք, այդ կարակոցը մեզ հետ գալիս ա, այդպիսի զգացողություն էր։ Եկ ջորը դե արդեն ամսի 14-ին երևի նապատի ժողովրդը դուրս ա եկել, դուրս ա եկել արդեն քնում են, թավարդով են քնում, ոչ գիտի որտեղ ա քնում, միսկ ասան բազմություն։
Այդ պահը եկեք մի հատ կանգնենք, մի հատ հետ գնանք այդ ամսի 13-ին Կարաչինարում փաստորեն ժողովուրդը դուրս էր գալիս, սենց մի հատ ահավոր դեպք կար, որ ամբողջ ընտանիքը մեքենայով, որ իրանք դուրս էին գալի, այդ Ավանյանների ընտանիքներ, չէ, իրանք Հա, ժողովուրդ ամբողջ մեքենայի մեջ այդ ընտանիքին Ավանյան Էդիկի ընտանիքն ա եղել։ գնա. Ավանյան Էդիկը, Ավանյան Գրիշայի սոխոզի դիրեկտոր, Ավանյան Գրիշայի վարորդն ա եղել։ Իրանք այդ օրին գործող շրջկենտրոնն են եղել։ Ավանյան Էդիկը Գրիշայի հետ, դիրեկտորի հետ երևի շրջկենտրոնն են եղել, որ լսել են, դե ես ասում չեմ, տղամարդիկ սաղ շրջկենտրոնն ունեն, ամեն մինի իրար գուղնա, մենակ նանիքն են եղել, որ Գրիշտանն եղել։ Ես մարդը, որ լսել ա, որ արդեն Կարաչինարը այդ վիճակն ա, սկզբում դաժե մեզ ասել են, որ ռուսն ա եկել, ռուսական զորքեր են, եկել են մեզ օգնեն, դե տարադայնություն եկել ա եղել։ Ենքան խառը բանամը, միշև հիմա ես չգիտեմ, փաստայոներ, որ մեզ ընտեղա հանեցին, չգիտեմ ով էր ճիշտ, ով էր սխալ։ Ոչ այդ Էդիկը իրան մեկնայ, Վիլիսո կնիմա իրան մորը Ավանյան Նատալին ու Ավանյան Սաշիկին պիրի։ Դե որ կնիմա այդ պայկանություն սաղ, ինչքան մեկնայ են տեղ կան ուստում են։ Ավանյան բետոն են ասում, Դավիթ ա եղել անունը, մագազին չիկ, մեկնայի մեջ։ Ավանյան Մանիկ, բետոյի կինը, Ավանյան, չէ, Բաղմանյան Ջուլետ, Բաղմանյան Ժորիկ, Հովսեփյան Ցոլակ։ Հետո դե հանց հետ եղլան իրանց երեխան Դավիթը, բետոն Դավիթը, այդ բետոյի թորը, Դավիթ անումով թորնիկը։ Այդ բետոն ինքն ես մի հաղթանդամ, բավականին չաղոտ տղամարդ, ես իրան ճանաչում եմ։ Ինքս այն ասում անգելա մեքենայի այդ երեխային իրան տակնակցել, որ երեխային չտեսնեն։ Իրան մարմունովի երեխային փակելա։ Հետո այդ արդեն թուքերի, որ արդեն իմացել են, որ սաղին սպանել են, թողել են գնացել, բայց այդ ռուս զինվորներից մեկը նկատել է, որ մեքենայում մի հատ տղա կա, այդ տղային թաքցրած պահել, ինքը ոչինչ չի ասել։ Հետո այդ տղային օգնելա, թե ուղղակի մատն էլ չի, թե ինչ, այդ տղան ինքը փախելան ասել ալի, որ դե տղան 10 տարեկան, վայ թե ժամանակ եղած լինի, ասել ա, որ տեսել ալի, որ դե փախնողները ինչ ճանապարհով են փախչում, ասկասես տենց ուղիղ կնայ տեղ իրա թեքվես խրխա փուլի, այդ քոլերը մտնես, դե քոլերը մարդիկ շատ ա եղել արդեն, մարդիկ երևի այդ տղային օգնել են, բայց այդ միլիս մարդիկ սաղին սպանել են։ Վիլիսա էլ, հա, պաստորեն։ Հա, սոխոզի դրեպտր Ավանյան Գրիշիկի, նու սոխոզի գիլիս մայրը, գիլիս շոտ են։ Այդ փրկվող երեխայի անունը ինչ էր? Հա, այդ տղայի անունը Դավիթ ա եղել։ Փրկվող երեխայի անունը Դավիթ ա եղել։ Միրոպեք, հա, Դավիթ ա եղել։ Հա, ինքը հիմա Ռուսաստանում ապրում այդեն։ Այդ երեխան հիմա Ռուսաստանում է, մեծացել է, Հա, հա։ հա, մեծացել ա։ Ես երեք տենց մի հատ գրուպ աղարաբներ ուզի մտան դեղ, որ իրան տեսնամ չտեսա, տենց էլ չգտա։ Այդ միշտ տենց պաներ ալի մեր ռատներ ուզին տա մի գրուպ այա, որը որ իմի դայալով սաստեմ մնացին շենացի Անուշ, Եսայան Անուշնա, այդ շատ լավ տեղեկատվություննա միշտ մեր շրջանի մարդկանց մասին տալիս, շատ ահագին աշխատանք ա կատարվում Եսայան Անուշ Facebook-ում թե Adnaklassnikum-ում։ Adnaklassnikum-ում, Facebook-ում չեմ տեսել։ Եկին Լյուդմիլա, դուք ասում եք, որ ձեր մայրը հրաշքով փրկվել է այդ օրը։ Հա, ես մի քիչ կուզեի, բացի մորից ես կուզեի մի քիչ իմ ծնողների մասին խոսամ, առհասարակ իմ ասրիանական կողմի մասին խոսամ, ասեմ, որ հորս չեմ տեսել, 3 տարեկան եմ եղել, որ հայրս մահացել է, հորս մասին միան լսել եմ, բայց ինքը շատ գրագետ անձնավորություն ա եղել, ինքը վերջին տարիներին իր մահը, որ մահացել այդ տարիներին գյուղական խորհրդի նախագահ ա եղել, գյուղի պարտքոմն ա եղել, իրան ինքը գերազանց ա կարդացել, միշտ որտեղ կարդացել, ես իրան թղթերը հետագայում տեսել եմ, արտակարգ ընդունակությունների դեր մարդ ա եղել, բացի այդ շատ խելացի ասում են, ես չեմ լսել, իրա մասին տենց են ասում, եւ ինձ շատերը ի ուրախություն ինձ
Ինձացնում որ դու քոր աղջիկնես։ Ինքն այլ ճապարը հարթել, դրանց կարամ ասեմ։ Դե իսկ ինչ ճապարն եմ, ինչ կանով կարողացել եմ հաթել, ինձ օգնող չի եղել, ոչ մի գործում։ Ես ուրախ եմ, որ տենցի հայր եմ ունեցել։ Մայրս էլ, դե որ ոտևար եմ ունեցել, նստելա երեք երեխա ենք եղել, երկու աղջիկ ենք, մի տղա։ Քույրս հիմա Սակրամենտո է ապրում, եղբայրս էլ Ստավրապոլի կրայ է ապրում։ Մայրս, հա, հրաշքով փրկվելա, մայրս հաշմանդամ է եղել։ Այդ հաշմանդամներին կարամ ասեմ, որ 99% մնացել Շահումյան, որովհետև հանցի վիճակի չէր փրկվել։ Մի վարկան, ձեր հայրը դուք ասիք 3 տարեկան եք եղել, որ ինքը որտեղ էր զոհվել, պատերազմի ժամանակ։ Չէ, ինքը պատերազմում չի զոհվել, ինքը ուղղակի մահացել է։ Ինքը իր տարիքը չէր հասնի, որ ինքը կինապատերազմ։ Ինքը պատերազմ չի կինացել։ Հա։ Ձեր մայրը էլ է հաշմանդամ։ Հա, մայրս ուղղակի չի կարողացել քայլի, ոտքեր ունեցել, բայց խնդիրներ ունեցել, չի կարողացել քայլի։ Մայրս միջով նապատ բերել ախպերս, նապատից հետո հրաշքով փրկվելա։ Դուք ասում եք, որ դուք էլ չէիք ուզում դուրս գաք գյուղից, ովքեր ձեր մորը չէիք գտնում, չգիտեիք ինքը որտեղ է, դրա համար… Հա, ես մորս որ նապատում տեսել եմ վերջին անգամ, ես հանգստացա, որ եղբայրս կարողացել է Գյուղիստանից երեխաներին էլ հանի մորսը, որովհետև երեխաներն էլ շատ փոքր էին։ Դե ես ընդ վերջին անգամ տեսա, ուրախացա, որ հանդիպել ենք, որ հետո մտել քնելու ենք Գյուղիստան, մենք չենք մտածում, որ դա մեր վերջին, մենք հետ չենք վերադառնալու մեր հողը, մենք կարծում ենք, թե եկել ենք անտառը, մենք էլ հետ ենք դառնալու, որ այդ օպերացիան պրծնե, տենց կարամ ասեմ։ Հետո ես արդեն, որ տենց մենք ոտքով քայլում, 20 ժողովուրդը, որ այդ 18-20 հազար մարդը ոտքով քայլում, ես բնականաբար մտածում եմ, որ մայրս չի կարողանա ոտքով քայլի։ Ես արդեն մորս պատկերացնում եմ, ինքն էլ միշտ պատկերացնում եմ, որ մորս գլխատել են, թուրքական է դրանց հետ ձևերնատ է, ես դա եմ աշկեն առաջին, անդհատ է մորս գլուխը տեսնում եմ, իրանին ծերում մի տեղ ընկած, դա ինձ խանգարում է, որ ես քայլեմ։ Ես շատ հոգեբանորեն խիստ ընկճված վիճակում, ես շատ կուզեի, որ իմ ամուսինը ինձ թողեր ասել, դե որ չես ուզում քայլես, իսկի քայլել եմ իր, հենց տենցել նստե, ես որովհետև մի քիչ ունեմ նստում, ասում եմ, սուրհոտ ասում սիրտս ա, բայց մի պրիչին պատճառ եմ բուրմում, որ ես ասում դուք քինացեք ինձ մի քնայի, դե ես կա ասում եմ հոգնեցին եմ իրան, ինքն էլ մի քիչ նույնց մի խոսքու երկու անգամ չեր սիրում, որ ասեն, ես ասեցի, որ մի քանի անգամ ասեմ, ինքը կթող մի քինե, չէ, այդ անգամ ինքը համառորեն են նստեց երեխաների հետ, ասեց, դե որ դու չես քնում, ինքը չեն քնում, թող թորքերը գյան սպանեն։ Դե վսյո, դե մարդին երեխան, մարդին ամենա թույլ տեղնա։ Բայց լավա ինքը տենց ասես, լի ճակատագրով նենց էր տրված, որ պիտի համ մայրս փրկվեր, համ էլ մենք փրկվեցինք, տենց կարամ ասեմ։ Մայրս մորս պատմությունում, մորս մի հատ ֆիդայական մեքենայա տեսնում, որ մայրս քյունմյան ուստում, այդ ֆիդայական մեքենան կանգնում է մորս վերցնում։ Մորս վերցնում է, հələ դեռ ֆիդայները չգիտեն, որ այդ նապատից ճանապարհ կա մեքենայի, քնականը միտե կանգնեն, իրանք հետ չեն ճանապարհը գիտեն, ֆիդայական մեքենայա երևի Հայաստանի տղեքն, այդ կնոջը տնում են այդ մեքենայում, ասում են, դե քեզ մեքենայով կտանենք, մենք ասցնենք հաթերք, քյունում են միտեղ արդեն տեսնում են, որ սաղ մեքենաներ ա, սաղ շուրջ կենտրոնում ու մեքենայա ունեցել եկել են, դե մնացել կանգնեց, այլ ճանապարհ չկա, տրանսպորտներ ճանապարհ չկա։ Մենք մամայիսը դեպի ցտունում են, ասում են, դե մայրիկ ջան, մենք էլ քեզ չեն կարող տանել, մամաս էլ մին 100 դրամով կինա լինում, նրան ոչ կարելի էր, ոչ մի ձևին հնարավոր չէր տարած, մամասը տն ուստում ա, բայց կերացողները տեսնում են մամայիս, մեր գյուղացքել են մարդիկ լինում, որ տեսնում են, քնում են, ախպորս ասում են, որ քո մաման էսինչ տեղը նստած ա, բայց ողջ են տեսել, կարաս քնաս մորուտ բիրես, ախպերս էլ գիտի, թե ֆիդայները տարել են մամային միջով հաթերք,
Դե որ խոստացել են, որ տանելու են, մտածում ա որ տարել են։ Ախպերս այդ գիշերվակեսին հետ ատեռնում, իրան այդ երեխաներին թողում, կնոջը թողում, ետ ատեռնում, գալիս դե մութ, խուլ անտար, այդ անտարումը մնա հովը եղել ա, նա կիմանա։ Այդ ինչ սարսափելի վիճակ ատեղ։ Անթատ կրակոսները մի րոպե դատարել չի։ Մենք լուսում ենք այդ կրակոսները։ Քանի սա տեսնում, որտեղ որ իրան ասել են, որ մաման տղա, Ատող մի հատինա մահացած, մի հատ շալը մամայի շալին նման ծածկված են մահացած։ Ինքը ասմասերպս տվավը չուր մամային սրենց դեմքը տեսնամ։ Չախվել օպտանը պակլա, թողել եկել ասել, որ դեմ մաման մահացելա։ Տենցը սաղ ժողովորդու իմացել են, որ մաման մահացելա, բայց ես չեմ իմացել։ Ես հաստատ չեմ իմացել, ես ուղղակի ենթադրել եմ։ Ինձ ոչ ոք ճանապարհին չի ասել, կարող ա մարդա եղել, իմացել այդ, բայց ինձ չեն ասել։ Հետո դե պատմություն ուրիշ պատմություն ա։ Ուզեք ես այդ բանաստեղծությունը կարդամ։ Արթացեք, հա։ Ես այդ բանաստեղծությունը կարդամ։ Ես ավելի լավ բանաստեղծական ձև ուղղեմ, կարող մարտահայտեմ։ Հրաշք։ Ամեն անգամ այս իշխիլիս գուտկովում ես սիրտս ցավից։ Միշտ մնում է խռովոքիս, թե ինձանից, թե աշխարից։ Ասում են թշնամին մոտեցել, սահմանին է արդեն հասել։ Ամեն ինչ այնպես է խառնվել։ Մարդիկ պիտի գյուղ թողնեն։ Լուսում բաց չէին հավատում։ Մեկը մյուսին հարցնում, ճշտում, ժամանակը չէր սպասում։ Լացելով իրերը հավաքում։ Հայտնված ասես մի քաոսում ոչ ոք ոչինչ չէր հասկանում։ Մի միտք էր բոլորին տանջում։ Կլինի տեսնես փրկություն։ Ժամանակը դարձել էր սուղ, ով ուշանալ չկար փրկում։ Ոչ միայն գրած ներս սպառնում, այլ թշնամին մտել էր գյուղ։ Ամեն գյուղում իր առանցում, հողը ոտքի տակից փախչում, էս ինչ անեծք է, ինչ զուլում, մարդ իր տնից ուր է գնում, բայց ուշ էր արդեն, անչափ ուշ, լուրը ինչպես գուշկան մի գուշ, արդեն դել էր ամեն տուն, տունն էլ ասես օտարացել, էլ չեն ուզում քեզ, չեր ուզում քեզ պաշտպանել։ Մայրս կին էր մի հաշմանդամ, երաստություն միշտ հպատակ, տան իր տեղը թաղտին նստած, իր ճակատագրին հաշված։ Նրա բերնից ոչ մի անգամ չէինք լսել մի խոսք անգամ, որ բողոքի կանչարանա, բաժին ընկած բախտի դաժան, Աստծուն հանկարծ ընդդիմանա։ Ամեն օր, ամեն առավոտ աղոթում էր մեծ հավատքով, ինչ որ բան շշունջում, խնդրում, Աստված կանչում ու սպասում։ Դեռ չգիտեր, որ իր կյանքում կլինի էլի փորձություն, այն ինչ տեսել է անցյալում, չի կոչվում դաժանություն։ Չհասկացան, ինչ կատարվեց, բուղը միանգամից դատարկվեց, մարդիկ ամեն ինչ թողեցին, փախուստի ճամփան բռնեցին։ Մեր տեղի ֆիդայների օգնությամբ մայրս հայտնվում է նապատում, որտեղ թե ինչ էր կատարվում, ոչ ոք դեռ գլխի չէր ընկնում։ Հավաքվել էր մի բազմություն, հայտնված մի մեծ փակուղում, ճամփա չկար, չէին գտնում, հետևից գրադներ խփում, առաջն էլ անհայտ ու մութ։ Եթե նույնիսկ ճամփա գտնեն, արդեն պիտի ոտքով քայլեն, բայց դե մայրս իմ խեղճ, հաշմանդամն էր, ինչպես քայլեր, նրա նման էր շատ մայրեր։ Մորս թողնում եմ անտառում, ֆիդայիններն առաջ անցնում, մարդիկ երկյուղով սպասում, պիտի գտնել երկ փրկություն։ Երևի ճամփա են գտնում, արդեն որոշ ժամ է անցնում, բազմությունը կամացուրվում, անտառում էլ մարդ չմնում։ Անտառում խիստ ու խավար մայրս մնում է մենակ, ամուս լուսում է մի քարի, աչքը թողնում ճանապարհին, հետո մի քանի քայլ կատարում, հոգնում, նստում, էլի փորձում, չէ, իզուր է իրեն տանջում, ձեռնափայտն էլ չհոգնում։ Մի դաժան օր ու մի գիշեր նա մնում է այդ անտառում, ինչ է տեսել, մտքով անցել, երբեք այդ մասին չի ասել։ Խորհրդավոր այդ անտառում ասես չէր եղել մարդու շունչ,
ամեն ինչ քարացել, լռել, հատուկենտ խոշոց էր լուսում։ Քիչ հեռու մեքենաներ բազում, ուտելիքով իրերով լեցուն, դրանք էին լուրվոկայում, քիչ առաջվա մարդկանց մասին։ Ասես միտք է տալիս Աստված, գնա մտիր մի մեքենա, գիշերը դուրսում չես մնա, բա որ հայտնվի գերու գազան։ Գիշերը դարձավ մղձավանջ, չմացավ թե ոնց լուսացավ, ողջ գիշերը մինչ լուսաբաց, գրադ էր թափել տեղատարապ։ Լուսաբացին գրադը հանդարտվեց, երևի թշնամին հոգնեց, մի այնպիսի լռություն տիրեց, որից սիրտն ավելի սոսկեց։ Երբ արևը գլուխը հանեց ու մի քանի շող արձակեց, իր աստուծուն նորից հիշեց ու սիրտը դրանից լցվեց։ Չէ, չպիտի ուսուկ կորցնել, պիտի ինչ որ բան ձեռնարկել, մեքենայում ոչ իմանա, պիտի իջնի, փորձի գնա։ Մեծ աշխարհ է, ով իմանա, կարող է մեկը հայտնվի հանկարծ, վերևից է կյանքը կախված, պիտի միշտ ունենալ հավատ։ Մեքենայով գլուխը հանեց, չորս կողմը հայացքով ընտրեց, ձեռնափայտը ամուր բռնեց, իջավ ու մի քարի նստեց։ Անտառն արդեն հանդարտվել, ասես ոչինչ չէր եղել, արևն էր մի քիչ բարձրացել, մի տակ շունչ էր հետը բերել, արևից մի քիչ տաքացավ ու մտքերի մեջ ընկավ, մտքերի մեջ խորը ընկավ, անտեր թողած գյուղը հիշեց, ուժեղ ցավից սիրտը կծկվեց, այդ օրը ինչեր չհիշեց, ինչեր ասես չվերապրեց, քանի անգամ ագնացեց, հայական տուն էր աչքի դեմ, հորը հիշեց շնորհաշատ, նվակում էր թարք, հրմանչա, զավակներով շրջապատված, ամեն երեկոն դարձնում հրաշք։ Պատերազմը հայրականի հայրենական հետ վերջացավ, ապրում էին երանելի կյանքով խաղաղ, ապրում էին մի քիչ պակաս, բայց զավուշ չէր դառնում բնավ։ Նույնիսկ հիշեց, որ մի անգամ հավաքվեցին ընկեր բարեկամ, ոտքով գնացին հասան մռավ, կատարեցին խրախճանք։ Շատ չէր փոքր, հիշում է լավ, մայրը մի քիչ առանձնացավ, կատրեց գաղտնի աղոթ առավ, աղցուց խնդրեց արու զավակ, գտա Աստված, կոկոչեն մռավ, կատարվում է ասես հրաշք, մի տարին դեռ չբոլորած ունենում են փոքրիկ եղբայր, և այդպես էլ կոչում մռավ։ Անցած կյանքը մեկ օրվա մեջ հազար անգամ կարդաց, թերթեց, միթե վերջն է արդեն եկել, անտարում այդ խուլը անտես, միտք ասես չէր հավատում, սիրտը ասես չէր հավատում, նման ավարտ չէր ընդունում, մերթ որդուն էր դուրդում հիշում, մերթ թորների մասին խորհում, տեսնես փրկվեցին, ինչ եղան, այս անտառից ո՞նց դուրս եկան, Աստված դու ո՞ս հասիր օգնության, այս խեղճ մարդկանց չոլերն ընկած, այսպես մտքերի մեջ ընկել, արդեն հույսը գրեթե կորցրել, դաժան բախտին ասես հաշվել, ժամերն էր սկսել հաշվել։ Ու երբ թվում էր թե արդեն հույսերն են բոլոր սպառվել, տրակտորի ձեն է լուսում, տրակտոր է մի մոտենում, երազ է թե իրողություն, տրակտորից մի ջահել տղայի իջնում, էլի հիվանդ իր հաշմանդամ մորն էր փնտրում, բայց մորը այդտեղ չի տեսնում, իմ մայրիկին է հանդիպում, նրան էր իր հետը վերցնում, մահից փրկում։ Աստված մորը ձանը լսել, ուրիշ մեկին էր ուղարկել, խղճացել էր թխնայել, բայց կյանքը հրաշքով փրկել։ Այդ հրաշքի մասին հետո ով որ լուսում չէր հավատում, բայց մայրս մեղմորեն ժպտում Աստծուն էր թառաբանում։ Ձեր մայրիկի անունը ինչ է? Մայրիկիս անունը Ֆրանգիզ ա եղել, ադրբեջանական անունը ունեցել, Ֆրանգիզ, Ֆրանգիզ Աղաբաբյան, ինքը Աղաբաբյաններից ա եղել։ Ինքը ո՞ր գյուղից ա եղել։ Աղաբաբյանները իրանք բնիկ Պարիսից չեն եղել, իրանք հայոց հարավից են եկել, բայց այս նոր հայոց հարավա կոչվել, հայոց հարավից են եկել, իրանք բայց 1840 թվականից բնակություն են հաստատել մեր նոր Պարիսում, 1840 թվականից համար նոր Պարիսը հիմնադրվել, բնակություն հաստատել, փրկվեց, վերջում փրկվել այնպես, հա, մայրս փրկվեց 10 տարի ապրեց, հետո մահացավ։ Ինքը որտեղ էր ապրում վերջի տարիները։
Ստավրապոլ կրայում ապրել, Ստավրապոլն ապրել, այ եղբայրս ընդեղ ապրել, ինքը եղբորս հետ ապրել։ Իկին Լյուդմիլա, իսկ այսինքն որ ամփոփենք ըստ ձեզ, Շահումյանը ինչի ընկավ։ Ես այն ժամանակ, ես միշտ այդ հարցին ինձ տվել եմ, ես այն ժամանակ դա նույնիսկ տարաձայնություններ ա եղել, որ իբր թե լավ չեն պաշտպանել, նկատի են ունեցել մեր շրջանի ֆիդայական ջոկատներին, ֆիդայապետ Շահին Մեղրյանին, որի դեպ ասեմ, որ նա բարի բուն լիակատար իմաստով և հերոս ա, և հայրենասեր ա, և չգիտեմ, նա մեր ազգի, մեր Շահումյանցիների պարծանքն ա։ Ես ստեղ ընդեղից, որ լուսում էի տենց խոսքեր, ես իմ մեջին նեղվում էի, ես այդ մարդուն ճանաչում էի, ես շատ անգամ եմ ինքը, որ պատոնների գործարանի դիրեկտոր ա եղել, ես շատ անգամ եմ գնացել Իրանից, տեղեկուտ ինտերվյու վերցրել, բայց ես տեսել եմ, որ այդ մարդը ինքը շատ հայրենասեր մարդ ա, երկրաշարժի ժամանակ ինչքան օգնություն իր նախաձեռնությամբ ցուցաբերեց, ուղարկեց Սպիտակ, խանգարել չի, ինքը ինձ համար միշտ մնացել ա նույն մեծությունը։ Իր ընտանիքը, իր մանկահասակ երեխան, կարող է այդ ժամանակ 3-4 տարեկան նայա եղել, իր ընտանիքը անտառում մեզ հետ ա փրկվել, ինքը ոնց կարար, ասենք նման բան աներ, որ տենց ասում են կամ դավաճան էլ ա, կամ ես մինը, կամ են մինը, ինքը դավաճան էլ չի, իրան խապել են ուղղակի, իրան են դավաճան էլ, ես տենց կարամ ասեմ, իրան դավաճան էլ են, իրան խապել են, ինքը հավատացել ա ոմն մեկին, այդ ոմն մեկը իրան սպասելիքները արտարացրել չի, վերջին պահին, որ ինքը ասել ա, որ մենք հետ ես այդ վիդեո տեսել եմ, դե դուք էլ տեսած կինեք, ինքը արդեն որ ասում ա, որ մենք օգնություն ենք ուզում պատասխանների մին, այլ պատասխան, կապուտ ինքը ասում ա, տանց ընդեղից ասում են խնդոր, մինը շատ, ոչ եմ, ես մեղադրում եմ ոչ մեր Շահումյանցիներին, ոչ մեր ֆիդայական ջոկատին, ոչ էլ առավել եւս Շահին Մեղրյանին, ես մեղադրում եմ համապատասխան, թե Հայաստանի տվյալ ժամանակաշրջանի ղեկավարներին, թե նրանք ինչ Շահին ունեցել, ասում են Շահումյանը փոխանակել են տենց տարաձայնություններ կար Շուշիի հետ, թե Լաչինի հետ, չգիտեմ, տենց շատ բաներ եմ ես լսել, դե այն ժամանակ մենք այդքան շատ խորացել չեմ այդ լսածների մեջ, որովհետեւ կռվի գոտում ապրող մարդը, որ ամեն օր մահու կողքին քայլում ա, մի տեսակ ուղեղը սահմանափակ ա դեռ աշխատում, մենակ ուզում ես, որ մահ չլինի, էտա, մահից ես։ Հետաքրի շատ բան ասեցիք, ասեցիք 88 թվին, 89 թվին Շահումյանը օգնություն ա ուղարկել Հայաստանին երկրաշարժից հետո։ Հա, բա ոչ, մենք օգնություն ենք ուղարկել, մեր ամեն մի կազմակերպություն երկրաշարժից հետո, մենք դաժե մեր, մենք այդ ժամանակ մեր խմբագրությունը, խմբագիրը Մերզումյան Լյուդվիգն էր, իդեպ ասեմ, որ ես 3 խմբագրի օրոք աշխատել եմ, Հակոբյան Գուրգենն ա եղել, հետո Պետրոսյան Բահատուրը, հետո Մերզումյան Լյուդվիգը, Լյուդվիգը դե մահացավ ժամանակի շուտ, այդ դրամասին չեմ ուզում ասեմ, մենք Լյուդվիգի օրը կա եղել այդ օգնությունը, մենք մեր ամսվա աշխատավարձը մինը, պալավինը ստացել ենք մի անգամ, պալավինը մի անգամ, կես ամսվան ուղարկել ենք, սա կոլեկտիվը, ես գիտեմ, որ պահածունների գործարանումը, ես շատ տեղեր եմ քնացել այդ ժամանակ, որ տեղ են վար օգնությունները, շորեր են հավաքել, ամեն ինչ ուղարկել ենք, մեր պեսա Ռուսլանը դաժե քնացել ա, պեսաս Ռուսլանը, Վեներայի պապան, զոհված երեխայի պապան, քնացել ա Սպիտակ, ինքը ընդեղ կամավոր ա գրվել, գնացել ընդեղ օգնության կարգով, բրիգադները են անգամ գնացել մեր շրջանից, ոչ միան օգնություն, այլ բրիգադ, շինարարական բրիգադներ են քնացել վար ընդեղ օգնեն։ Հասել եք Նապատ, Նապատից ուր եք գնացել, Հաթերք։ Նապատից մենք 3 օր, 3 գիշեր մենք ճանապարհ ենք քնացել, այդ ճանապարհը դե ես տրայել ունեմ գիրած ժողքի ճամփայ կոչվում, բայց շատ ա երկար կարդալու ցլբուզում եմ, չգիտեմ, ճանապարհի մասին ժողքի ճամփան ա եղել դա մեզ համար, իրոք որ ժողքի ճամփա ա եղել, մենք այդ ճանապարհը գնացել ենք, բայց մենք չենք էլ իմացել, որ մենք կփրկվենք թե չէ, անհույս քայլում ենք,
Մի հատ ֆիդայի մի հատ մարդ կա ասում աս մին ասում էս ճանապարհով քինեն, մեկ ասում էս մի ճանապարհով քինեն, տենց քինեցել են կլյան որոշության մեջ, թե այդ ճանապարհը քինեցել են քեզ, լավ հիշում եմ որ մի տեղ որ արդեն մի քիչ հեռացան, գիշերվա ժամի մեկն էր, կրակներ վառեցին, որ մի քիչ անձրև էր տեղում, տեղատարա անձրև էր տեղում, այնքան դժվար էր բաբշե ընդհանրապես որ այդ անձրևն էլ մի կողմից մենք կրակարեցինք, որ երեխաները շորը չորացնենք, դե շորջ ենք վերցրել, մենք մեզ հետ ոչ մի բան, տնային խալաթով, ես տնային խալաթով եկել եմ ասել Երևան, մենք չենք իմացել, որ մենք վերջնականապես դուրս ենք գալիս, մենք եկել ենք տեղ, որ հետ առնանք, այդ արել պատճառը, որ մենք տենց լրիվ տնային խալաթով դուրս ենք եկել, դա կրակ վառեցինք, հետո այդ կրակի լույսերի վրա, այդ ադրբեջանցիները հետո նորից գրատվաստուղացին տեղի իրա, էլ մենք չկարողացանք էլ հանգստանանք, դե տենց փախել ենք, եկել ենք, որ արդեն հասանք, երկու գիշերից հետո հասանք Հաթերք, արդեն այդ չհասած Հաթերք, որ արդեն այդ տրակտորը կարում կա, դե հաթերքցիները իրանց տեղանքը գիտեն, տեսնում ես նրանց տրակտորը եկել է հասել մինչև մամայիս մոտ, մենք չգիտենք այդտեղ ոչ մի ճանապարհ, մենք այդտեղ մտել չենք, բայց այդ Հաթերքի տերիտորիան է, իրանք այդ համ մեքենայի ճանապարհը գիտեն, համ տրակտորի, այդտեղից արդեն տրակտորներ եկած մեզ տանում էր, ոնց որ բերների նման սենց տրակտորները տարան Հաթերք, Հաթերքում քանի օր եք մնացել? Հաթերքում երկու գիշեր մենք մնացինք, Հաթերքում մենք երկու գիշեր մնացինք, բայց այդտեղ իրայել էր արդեն կրակոցներ կան, մենք տեսանք որ այդտեղ մաղանիս մադաղեց ակոչվում, այդ շրջակա դուղերի վրա էլ էին արդեն հարձակում սկսել, դե կարաչինարը դարպաս նա եղել, կարաչինարը որ վերցրել են, ինչի կետը որ արդեն վերցրել են, նրանց համար արդեն հեշտ ամտնեն Մարտակերտ, ամենամեծ աշիպքան, ամենամեծ սխալը այդ Շահումյանն ա եղել, որ պես են թողել սահմանը, Շահումյանը արդեն ազատ եկան, մտան Մարտակերտի մոտ, եկել են մտել Մարտակերտ, հա, մենք Հաթերքից մի հատ մեքենա նստեցինք, այդ շոֆերը փող դե միշտ է եղել, ամեն մի իրավիճակներ մարդիկ փող գործել են, որպեսզի փող աշխատեն, փող ենք տալիս էր շոփերներին, իրանք իրանց գրուզավոր մեքենաներում ու մեքենաներով որպես գրուզ մեզ հանում են, բայց մեզ նախորդ ասում են, որ Լաչինին մոտ կարող է, մենք Լաչինը դուսել չկանք, կարող է հարձակում լինի, ռիսկ է, բայց մենք համաձայն Ստեփանակերտում չեք մնացել, հա՞, չէ, մենք Ստեփանակերտ բաբշե մտել չենք, չենք մտել Ստեփանակերտ, Ստեփանակերտից նստել եք այդ բեռնատար մեքենաներով ու գնացել եք դեպի Լաչին, մեզ մի անգամից տարել է, հա, մեզ մի անգամից տարել են Գորիս, այդ մեքենան մենք համապատասխան փող տվել ենք, մեզ մի անգամից տարել է Գորիս, դե ես չգիտեմ այդ գործակցները ես չեմ մասնակցել, Գորիսում մեզ շատ լավ ընդունել են, իդեպ ասեմ Գորիսի մարդիկ շատ մեզ սպասում էին նրանք, շատ հյուրացեր, շատ լավ ունեցին, մեզ դամաշնի կրտվեն, որ հակնենք, մեր մոտերը սաղենց տիպիկ էր, ասեն մեզ կոշիք չունեինք, առանց կոշիք էինք մենք, դե որովհետև որ այդ իրեք որ իրեք չէ կայլես, դա կոշիք եմ կգնա, մեր տոմսերն էլ վերցրին, նրան կարող էին մեզ շատ պայն, մենք որ տան որ կայինք, այդ տանտերը մեզ ասեց կարաքս է միամիս էլ ապրեք, հա Գորիսում, ասեցին ստեղ ապրեցեք, բայց ամուսինս չհամաձայնվեց, ինքը մտածում էր, որ մենք եթե ստեղից պիտի գնանք, ինչքան հնարավոր է շուտ գնանք, հա, եթե մենք ստեղ միամից հետո պիտի գնանք, գնա միամից շուտ գնանք, ժամանակ չկորցնենք, Լաչինի միջանցքը ո՞նց է անցել, Լաչինի միջանցքը մենք որ անցանք գիշերային ժամը, այդ գիշերային ժամը լուրություն էր, լավավոր լուրություն էր, այդ ժամներ որ համընկավ, որ այդ լուրության հետ երևի թուրքերը քնած էին, այդտեղ սովորաբար ասում այդտեղ դաժե մեզ ասել այդ վարորդու որ այդտեղ ճանապարհը անտարի միջով ակյունը, երկու կողմը դա ծառը կարող է ծառի հետից սենց նախին զինված խումբ դուսկյա, մեզ դա նախապատրաստ էր որ կարող է տենց էլ լինի, մենք միջով դա քնեցինք, մեքենա դուստեր ընծրած ակյունում որ լույս չվարվի, մեզ ասված է որ չպիտի խոսակ, պիտի մարդկային ձեն չինի, որ դենց ինչքան հնարավոր է բերշումնի այդ տերիտորիան անցնենք, դա դենց վախերի մեջ անցել ենք, բայց հարձակում պեն չի եղել, հետո եկել եք Գորիս, Գորիսից ո՞նց եք հասել Երևան, Գորիսից մենք որ տան որ ապրում էինք, դե
Թողնել ինձ բոլոր բուրսեցիները, ես որ ոչ ոք է անուն չգիտեմ, այդ մարդկանց, որ հիմա անդամ շնորհակալություն հայտնեմ, իրանք մեզ բերան, մեր տոմսերը իրանք վերցրել են, իրանց ավտոբուսներում, այդ ավտոբուսը գալիսա պրամո Երևան, ուղիղ Երևանն է գնում, մեզ նստացրել են այդ ավտոբուսը, բայց մեր տոմսերը վերցրել են, որպես բեժենց չենք այդ ավտոբուսը նստել, որովհետև հետագայում ես տեսա, որ որպես բեժենց, ինչքան են մեզ Հայաստան վատ ընդունում։ Ինչի՞ բայց։ Դե, որովհետև մենք վերջին բեժենցն ենք, Փախստանն ենք եղել, Հայաստանը արդեն հոգնած էր, Հայաստանը համապատերազմից էր հոգնել, արդեն աղքատություն էր տիրում, արդեն Հայաստանը մարդիկ, այն սովորական մարդիկ մտածում են, որ մենք ենք մեղավոր, որ մենք եկել ենք իրանց հաց փչացել, իրանց կյանքը վատացել, ինչու են Ղարաբաղյան շարժումը սկսել, եթե շարժումը չսկսեին, ամեն ինչ իրան նման չգնար, գուցե այդքան բաներ չլիներ։ Մենք եկանք, ես մի լավ հիշում եմ այդ օրը, մենք որ եկանք Երևանի, որտեղ ավտոբուսը մեզ կանգնեց, իջեց վրա, մենք որ իջանք, դե փախստականը ինչի նման կլինի, խալաթով դամաշնիկյորով, մեր վիդից երևում էր, որ ոչ թե փախստական ենք, կարծես թե մի անտառից փախած լինենք, իրոք մենք անտառից էինք փախելի, քանի օրեր անտառում ենք եղել, մզանից ոչ ոք չէր մոտենում, մենք որ մեր ավտոբուսը չէր կանգնում, որ ուզում ենք բարձրանանք, ասում են, կարծում են, որ մենք փող չենք տալու, բայց մենք չենք կարողան, նույնիսկ ասենք, որ մենք տալու ենք փողը, ուղղակի թողրեք նստանք, քինենք, ուզում ենք քինենք այդ դիկամից, որտեղ իրանք ապրում են, դա ամուսինս գիտեր իրանք որտեղ են ապրում, ասենք ես չգիտեի։ Իրոպե, տիկին Լյուդմինա, այդ դուք պատմում եք, որ եկել եք, հասել եք Երևան, հիմա ուզում եք նստեք ինչ-որ մեքենա, որ գնաք ձեր բարեկամ։ Հա, մինը մի մեքենա էլ կանգնում չէր, հետո ամուսինս մի հատ տաքսի վարորդի մոտեցավ, ասեց, որ մենք փող ենք տալու լի, մենք անվճար չենք ասում տալ, ասում է, բա հոգնել ենք ես փախստականներից, այսքան ձրի մանածիլ կլինի, այսքան տոնսպաներ են ասում, մենք մի բանը հասկանում չենք, մենք գիտակ, այնքան մենք ստրեսի մեջ ենք, նույնիսկ կարում են չենք հասկանանք այդ վիրավորանքը, մեզ դրա ազդում չէ, որովհետև մենք այնքան ցավանք տեսել, դա մենք դա մեր սիրտը դա հալակալ չունտունի, կարծրասած սիրտա, մենք ուղղակի ուզում ենք մի մեքենա նստել քրանք էդի կամի ստոն, այդքան մի բան։ Էդի կամի որ ասում եք, Մելքոնյան էդիկի մասին եք ասում, Բուզլուխից։ Հա, հա, Բուզլուխեցի, Տունդո Բուզլուխեցի, Մելքոնյան Ռուբեն Ջումշուդի, Ռուբենի տղանա։ Դուք Էդիկամի տանը մնացել եք երկու ամիս։ Հա, մենք Էդիկամի տանը մնացել ենք երկու ամիս, ինքը մեզ չի թողել, որ մենք քնացել ենք Իրաստան, այդ հաշվարկավ չենք քնացել, որ մենք պիտի Իրաստանը մնանք, մենք քնացել ենք, որ ուղղակի ինքը մեզ ուղղորդի, մենք ինչ անենք։ Բայց ինքը ձեզ ընդունում է։ Դե մենք գիտենք, որ հա, մենք գիտենք, որ ինքը բնակարանում ապրում, դե կվարտիրանը երկու սենյականոց կվարտիրա է, Ռուբան ամուսնացած, իր փոքր երեխա, իրանք իր հոգի 8 հոգի իրանք կային, մենք էլ 5 հոգի ունեցինք, դեռանք 12 հոգի, երկու սենյական, 13 հոգի, հա, բայց Էդիկան ասաց, որ դուք ոչ մի տեղ չեք քնալու, ես միջև ձեզ համար մի տեղ չի ճարեմ, որ դուք քնակը տեղ ապրեք, դուք ստեղ եք մնալու, իրանք շատ լավ մս, իրանց տանը ոնց որ մենք մեր տանն էինք ապրում, այդ էնց ասեմ, Էդիկամին, հա, հա, Էդիկամին ինքը դարձյալ գնում էր, չէ՞, ժամանակ են միջև Շահումյան, հա, ինքը այդ շրջափակման տարիներին ինքը մի քանի անգամ եկել է Շահումյան, մի երկու անգամ եկել է մեր տուն, բայց մի երկու անգամ ես իրան տեսել եմ ռայկոմի շեմքում, պատահական, եթե չտեսնեի, ես չէի էլ իմանալ, որ ինքը գալիս գնում է, ես ռայկոմի շեմքում տեսել եմ, դե ամաչը եմ ընդ հարցնեմ, որ ասեմ, ինչու՞ չէ գալիս մեր տուն, կամ գալու եք, թե չէ, որովհետև գործնական հանդ տեղա դիլ ռայկոմի շենք ընդեղ տեն տանցնական հարցը չես կարատաս։ Հա, բայց ես տեսել եմ, որ ինքը եկել է, քյացել է, հա, Շահումյանին օգնելու, թե զինամթեր կապիրեր, թե օգնություն կապիրեր, թե ինչ հարցով ես չգիտեմ, բայց օգնությակարգով եկել է։ Հա, Մելքոնյան Էդիկը ինքը եղել է Շահումյան Գետաշեն հայրենակցական միության անդամ, ու այդ որ դուք տեղ օգնություններ գալի, զինամթեր, ջոկատներ էին իրանք ուղարկում, կոորդինացում էին ամեն ինչը, այդ Շահումյան Գետաշենի անդամները շատ են եկել ուղղաթիռներով, տեղում են ինչ-որ հարցեր, պրոբլեմներ լուծել, հետ են եկել, ու այդ Շահումյան Գետաշեն միությունը ստեղծած ա եղել
Հայաստանի կառավարության որոշումով իրանց տեղ էր հատկացված հրապարակում, այսօրվա հանրապետության հրապարակում առաջվա արտաքին գործերի նախարարության շենքում իրանք մի քանի սենյակ ունեին, որ գործում էին։ Ու մենակ էդի կամ ինչ է, շատերն են Շահումյան Գետաշեն նույնությունից եկել, օգնություն Շահումյան իրանք միշտ գալիս գնում էին։ Նույն այդ թվում էդի կամ ինչ։ Հա, էդի կամ ինչ, ես որ եկա տան ասեցի, ամուսնուս որ էդի կամ ինչ տեսել է, ինքը ասեց, որ եթե մյուս անգամ տեսնես, ոչ ոքի մոտ չասես։ Որովհետև հետագայում եմ իմացել, որ ինքը մի անգամ էդի կամ ինչ հանձնարարությամբ ինքը գնացել է Երևան եկել, բայց մեզ չասել, որ ինքը ուր է գնում։ Ասել է ես հենց հետ այդ հանրահավաքի ժամանակ է եղել։ Այդ հանրահավաքի ժամանակ ես լավ հիշում եմ, որ ասեցին կարաչինարը թերը հարձակվել են, ես էլ երեխան մինը հետս էլ մինը թողել է տանը, բայց ամուսինս տանը չէր, ես էլ այնքան վախեցել էի, որ կարող ակ հիմա տեսնամ արդեն երեխան թողել է տարելը։ Այդ հետ հենց ինքը մի անգամ էդի կամ ինչ հանձնարարությամբ եկել է Երևան ետերը, բայց չեմ իմա, մինչև հիմա չգիտեմ ինչ համար է եկել։ Դուք ձեր ամուսին ասեցիք, որ այդ ինքնապաշտպանության այդ ջոկատների մեջ ինքն էլ է հա մասնակցել պաշտպանությանը, Կարաչինարի մյուս։ Ընդհանրապես Կարաչինարում ապրող ցանկացած տղամարդ միֆիդային է եղել։ Անհնար է եղել, որ ընդ մինը չմասնակցի այդ ինքնապաշտպանությանը։ Մեր տղեկն ընդդեմ քնացել մասնակցել, քիչերները եթե անգամ իրենց հերթնել չի եղել, նրանք չեն կարող տանը քնել, որովհետև տղեկն դեղ է։ Այն մի գրուպան են, այն միններ պատերժկանում են, միններ պատերժկանում խմբերով, իրարկնում են, որ չքնեն, խաղ են անում ընդեղ, ասենք, մի բան անում են, որ պետի չքնեն, որ թշնամի չոգտվի է տարիթից, ասենք զրուցում են, դենց մի բան։ Հա, ինքնոլ ամասնակցել, տեքիրս էլ ամասնակցել, բոլոր իմ մեր պեսանալ է ավակյան վալիրիկը, նայալ ամասնակցել, ընդա բոլորն ես վիդայի են եղել, ընդա դաժե ուտարեկան մարդիկն տղային էլ կարա երասած ֆիդայա, բոլորն էլ ամեն ձևի պատրաստ են եղել պաշտպանեն իրենց փողոն։ Այո, բոլոր բնակիչները դարեր են մի բրունցք, մի ինք ոնց որ դարեր էր ինքնապաշտպանական մի հատ մեծ ջոկատ ամբողջ Շահումյանի շրջանը։ Էջմիածնում ապրեցիք, չէ՞, հետո երկու տարի Էջմիածնում եք ապրել։ Հա, Էջմիածնում մենք երկու տարի ապրել ենք։ Էդիկամ են մեզ տեղավորել ապահատոնների փոքր գործարանի տարածքում, այդտեղ դիրեկտորը Տիգրանյան Սարգսն էր, Տիգրանյան Սարգսի հովանավորության տակ։ Մենք այնտեղ երկու տարի ապրել ենք այդ Տիգրանյան Սարգսը։ Հենց գործարանի տարածքում եք ապրել։ Գործարանի տարածքում հենց դոմիկներ դրած, հա, ճիշտ ասած, սկզբնական շրջանում գիշերը մեզ վրա դարպասները փակում էին գնում։ Մի քանի օր դետապաս պիտի փակվի, վարոտները գիշերը պիտի փակվի։ Հետո արդեն որ մենք ընդ որպես բաղակ նշանակվեցինք, մեզ էլ մի հատ բանալի տվեցին, մենք կարող ենք այդ դապասը արդեն բացել, փակենք։ Հա, ամուսնուս դաժե պահեստապետ էր նշանակել Տիգրանյան Սարգսը։ Դուք ասեցիք, որ Տիգրանյան Սարգսը դուք ուզում էիք ինչ-որ աշխատանք, իրան խնդրել էիք, որ գոնե բամոր աշխատեք գործանում, բայց ինքը չի համաձայնվել։ Ինչի չի համաձայնվել։ Ինքը որ տեսավ իմ փաստաթուղթում, որ կարծես տրուդավոր եմ, որ տեսավ ընդ գրածավ այս բաժնիվարի չէ, ինքը զարմացա։ Սոցիալ մասմա բաժնիվարի չէ։ Հա, ես դուխանդեսական բաժնիվարի չեմ եղել, հա, վերջ 4 տարում։ Ինքը ցեն զարմացավ, ասում է շատ է, տեսել որ աշխատանքի գունեթով մարդիկ բարձրանում են, բայց ես ասմայիչեցում, ես չէի տեսել, չէ ասմայի, ես ասմա, կարծես թե իմ հոգեբանությունը կարծած, ես նա մի տեսակ խեղճացած կանգնածի, ես էլ էի նույնը մտածում, ճիշտ ասած, որ չգիտեմ, ուզում էի թե լացեմ, չնայած ինչ որտեղ ուրախ էի, որ պիտի թող աշխատեմ, բայց մի տեղը ինձ վատ է, որ ինչ-որ ամեն ինչ ես մի անգամ ինձ կործեին, կախրդեմ մի տեսակ անարդար է, մարդ մի բանա կործանում, աշկը չորշտանում ասմակտին, մի ապրանք ես կործանում, մի անգամ ես ամեն ինչ կործել է սարսապել է, այդ ամանակ մեր ժամանցի, ոգ է բրնակաղթել են լանք իմանում։ Իսկ էչ միացնում, որ ատեղ եկեղեցին կար, ինչ-որ բանով օգնում էին իրանք ձեզ, Վազգեն Վեհապարներ, չէ այդ ժամանակ։ Մենք վաշան դա շատ ենք տենց, հաճախակի տարբեր տեղեր եղել ենք, օգնուց ունենք, նում խնդրել, հա, թե կարելի այդ ամուր ալասել, թե խնդրել մի պատար կուլտուրական, այդ ենց կարամասը, մոգրություն ենք խնդրել, դե
երբեմն տալիս են, երբեմն չեն տալիս, մի տեղ այդպես մտեցանք, որ օգնություն խնդրենք, ընդդեմ չտվեցին, ասեցին, որ մեզ ներժեցին, բայց մեզ ասեցին, որ ցերկում տալիս են, ասում եմ, մեծ վանքում ասում եմ, գնացեք այդ մեծ վանք ասում եմ, եկեղեցին, հա, եկեղեցում ասում եմ տալիս են, գնացեք այնտեղ, մեզ իրանք ոնց որ ուղղորդեցին, մենք գնացինք այնտեղ, դե այդ հաշվապա էլի ենք հանր սկզբում լավ չունեցած, արդեն մեկ էլ եմ ասում, հոգնած եմ, ես ամեն տեղ նկատում էի, նենց որ եվ մի շատ հոգնեցնում է սեմեկին, ասում եմ, բա մենք չպրծանք ես փախստականներից, գալիս են, գալիս, գալիս, հալա չպրծանք, դե մենք ամենավերջինն էինք, բայց մենք ամենա դատարկն էինք, գիրաբացիք, օրինակ տեղափոխվել են տներով, իրենց վեշերով, ամեն մի տեղ, մի ձևի մի, ինչ որ մի բան ունեցել են, բայց մենք լրիվ մերկ ենք եկել. Հա, այդեղ մարդին մենք դե համավորեն համոզեցինք, որ դուտար դիմումները տար փողինքը չտա, մենք ասեցինք, քույրս ավելի հավատացյալ մաթեր, ասպախիպ դուղատություն անում, թողվատությունը իմք անի մեզ, մենք դիմում գիրնը կզնդամենը խնդրում ենք, որ տար, խեք դուղատություն անում, լի ինչ ենք նրա փոխարեն, դուտար եկասատալ իշչի, մենք կզ կորհնենք ու կիքինենք, մենք աստուծո եկեղեցում ենք գտնում, խեց դու ուրիշի փոխարեն որոշում, ուրիշի փոխարեն վատություն անում ես, այդ մարդը ամաչեց մեր ասածներից, դիմումները վերցրեց գնաց, մենք սպասում ենք, որ այսա կգա մերժված։ Իսկ դիմումում ինչ գումար էիք ուզել, ինչքան էիք գրել գումար։ Գումարը այդ մարդը մեզ ասեց, որ 300-ից 500 ռուբլի, այն ժամանակ ռուբլի էր դեռ դրամ չէր Հայաստանում, հա, այդ մենք 500 ենք գրել, որովհետև դե կարող էր 300 գրել, ինչքան շատ լինեն քան լավ, հա, հետո այդ մարդը եկավ մի տեսակ ուրախաց, հապեն ինքնը փոշմանաց, որ ինքը մտեց, իսկ սկզբանե մերժել էր, ասեց, որ դե ստացեցեք, սա այս հաշվապայի մոտ են գնում փողոց տանը, մենք տեսնում ենք թղթերի վրա գրած 1500 ռուբլի մեր դիմումները, որ պիտի մենք վերցնենք այդ դիմումը, գնանք հաշվապահություն, ասում ենք, բայց ինչու է 1500 գրած, մեկ էր ավելացրած, ասում եմ, վիհապարը, որ լսեց, որ այդ փախստականները Շահումյանից են, ասեց, որ դրանք ամենամեղ փախստականներն են, իրանց հետ ոչ մի բան չեն վերցրել, բեր դրանց 1500 ռուբլի տանք, այդ հենց մեզ օգնել մեր վիհապարը։ Վիհապարը, Վազգեն վիհապարը ընդհանրապես գետաշենցներ, Շահումյանցներ ընդհանրապես շատ-շատ այն օգնել, թե դեղորայքով, թե գումարներով, թե իր աջակցությամբ, ձեր պատմածնել է դրա հետ համընկնում, դուք փաստորեն գրել եք 500 ռուբլի ուզել եք, ինքը դիմացից մեկը ավելացրել, այսինքն 1500-ը տվել, հա, տվել են 1500 ռուբլի, հա, այդ դա իրական դեպքա, որով արի ես դա ինչ կայն եմ ասում, ես չեմ սիրում ոչ ավելացնեմ, ոչ պակասեցնեմ, որ հա տեղի մարդիկ սկզնական շրջանում մի տեսակ մենք ոնց որ էվալ վիսիլկա առած մարդիկ եղել են, մի տարի վիսիլկայից եկել են, ասում են սախտերանցնած, որպես պատստական մարդիկ էին ընդունում է, մենք որ փախստական ենք, ինձ թվում է թա մենք մի մինուս ունենք, ես միշտ նաստացումը ապրել եմ, մենք անգամ եթե պասիլկան էին ուղարկում մեզ համար արտասահմանից, մենք քննում ենք, որ այդ պասիլկանները ստանանք, ես ամոթից գետինն եմ ուտնում, որ պասիլկա եմ ստանում, բայց այդ արևանները ասում են, հա, սաղ պասիլկանները տարան, կերան, բա մենք ինչ ուտենք, բա մենք ինչ ուտենք, այ մարդ, դուք ձեզ մեզ հետ համեմատ ունեք, դե ասում է, ուզում եք ասեմ, եկ ես պասիլկան երկա տարձրեք, տոն դուք կրեք, սրա էլ եք նախանձում։ Դուք ասում եք, որ Շահումյանի այդ անցնելուց անտառներով ընդեղ նեղ էր ճանապարհները ու մարդիկ կային, որ իրանց, չգիտեմ, կովերն էին տեղափոխում, ինչ-որ ոչխարներով, ու նեղ կածան էր, հա, դեղ, ինչ-որ տեղ… Հա, նեղ կածան ա եղել, նեղ կածան ա եղել, այդ կածանով ես եմ կարում երեխուցը կրնած քինել, իմ հետևից գալիս տանուշինս մի երեխուցը կրնած, դեռ քան նեղ կածան, չորսուս կարա չենք իրար հետ քինենք, հետո գիծ ուրուս առաջին քինում… Անդունդի բերանի վրա… Անդունդներ ասա, ոնց որ Դիլիջանի պավարոտները լինի, բայց մենք ոտքով այդ պավարոտները բարձրանում ենք, դե Դիլիջանի պավարոտները սարքին վիճակում է, անսարք վիճակում անձրև եկած, եթե ոտուց սլկը հա, սյո արդեն, գետնը, ես չգիտեմ,
Միշտ իմա չգիտեմ, մենք մի գիտենք անցել ոլոր մոլոր, թե մի տաս գիտենք անցել, մի գիտենք մի գիտա, մի քիչ քնում ենք այդ գետերը սպանած մեզ, այդ գետերը ենք վախում ենք, ես վախում եմ անցնեմ, գետերը պիտի խեղճ ամուսինս վերջնա երեխայի գրկի այդ գետը անցկացնի, վերջնա ինձ, վերջնա հորը, ես վախում եմ, ջրից վախում եմ գետը մտնեմ, եթե ջուր անհայտություն այս դրա մեջ չեմ ուտնում, ընդհանրապես գետերն էր վարած, ինձ ուրմա դա, դեմ էլ Փարիզ գյուղում ամուսինս միշտ ատակո ասմր գետ, գետ ես տես էլ որի մանած գետ ինչնա, մեր Փարիզ գյուղում գետ չի եղը, իրանց գյուղում երբ գետ ակինացել, ինքը գետի սովոր մատա, ես էլ սամակի սովոր մատ եմ երևի, դա մի քան երեխան գավեր գետերը, քան երեխայի զորեր գլորվեց, մայրը երեխային կկած դաժե, որ տեսը լայք հետ երեխային էր, չի կարող անալ տանի, ուժու պատում չի, երեխով էտ իրան գետը կիցեց։ Եկել են տես մի դեպ կլա եղել, որ եկել են մեզ մոտ, մի մայր եկել ասմա, կուտողը նեքորդ էր, որ շխարը թենք, թանենք կատը տանք մեր երեխում, թե հալամ նապատում ենք, նապատից եմ խոսում, դե մե ասում բայց ինչի՞ մեջ ես գտնում, դե մեր ծերքին որ բաշակ կա, որ թել կա, այդ կինը իր կալոշները հանեց, ինձ թափվեց կալոշների մեջին, մեր էծը գտեց, որ տանի իրան երկու ամսական երեխուն կերակրի, երևի ծերքով կերակրեր, թե ոնց կերակրեր չեմ իմանում, ես ասի ցայմը ծես երեխուն սյանքում չեն կերակրել, կալոշների մեջին, էծը գտնում են կալոշների մեջին տանում, որ երեխո չկերակրեն, երեխեքը սոված, ծարավ, ջուրում ենք խումում ենք, ջուրի պրաբլեմը կարվեց, որովհետև մրավի սարում ենք շրջանցել ենք, չէ, մենք մրավի սարի ես մի կողմն ենք, հատերքը են մի, մենք այդ սարը շրջանցել ենք, մրավի սարի ջրեր այդնց, նում բնական աղբյուրներ այշնում, բայց կեղտոտ, ինքը մաքրուր ջուրը, բայց քանի որ տեղա ոչ խարաքյունում, կովաքյունում արդեն, արդեն կովի վատնահետքի ջուր ենք խումում ենք, կեղտոտ ջրերը, բայց խմում ենք, չենք նայում։ Հետո այդ օրերը անձրևոտ էր, չէ՞։ Անձրևոտ էր, ինչ անձրև էր գալիս, ինչ վարը, սելա է, անձրև չի։ Կարծես թե Աստված լացեր լինում ես համար։ Չգիտեմ այդ ինչ օրեր էր դա, դժող քեր, մենք մի կերպ եկանք հասանք հաթայրք, բայց շատ զոհեր տալով։ Հետո Էջմիածնից հետո գնացել եք Սարատով։ Հա, Էջմիածնից հետո մենք եկել ենք Սարատով։ Եկել ենք Սարատով, ինձ Երշով քաղաքը։ Երշով քաղաքը։ Դուք այդտեղ, բայց ձեր ստաժը այդտեղ հաշվարկվեց։ Դուք ստաժը շատ։ Չէ, իմ ստաժը այդտեղ չէր։ Եթե ասեմ, կդարմանաք, այդտեղ ոչինչ ստաժը հաշվարկվեց, ոչ իմ երեխաները, որ ես երկու երեխա ունեմ, ոչ ես ամուսին եմ ունեցել, ես որևէտեւ մեր մետրիկաները, ԶԱԳՍ-ի քնիչքան ստեղ դուպլիկատներ էր։ Ստեղ ասեցին, որ դուպլիկատները չեն արդեն անցնում, մենք պիտի զապրոս անենք Էջմիածին, Էջմիածինը դրից ինչ-որ բան ուղարկի, որ ես ասեցի մեր երեխեքը Էջմիածին չեն ծնված, նրանք չեն կարողանալ այդտեղ ուղարկեն, ախր այդ մետրիկաների պատմությունը բոլորովին մի այդ պատմությունն ամեր, որովհետև մենք որ մետրիկաները Էջմիածին, ինչ անգի ասեմ, մի ծանոթի միջոցով վերցրել ենք, այնտեղ չեն համաձայնվել որտան, ինձ ասում են պիտի քնաս ամուսնութը բաժանվես, դատ ընկնես, հետո միանակ նոր մենք ձեզ մետրիկա տանք, ես էլ ասում եմ ինչ եք դուք տենց այդքան տենց բարդացնում այդ գործը, խեք դուք նանցանում, որ մենք որպես հանցավ, որ ձևով այդ մետրիկան վերցնենք, ես ինչու պիտի քնամ բաժանվեմ, նորից միանամ, ես ընդհանրապես ուզում եմ իմ երեխաների մետրիկա կգիրեք իսկ, հետո ես այդ հարցը քնեցի փախստականների կոմիտե, ըտեղ ինձ ուղարկեցին փախտականների կոմիտեի կողքին, մի հատ կարմիր շենք կա, քա քիչի շենք էր, ինձ ասեցին քնի այնտեղ, մի կաբինետ են ասել, մի մարդ ու մոտ, թե ու մոտ ես չգիտեմ ով այդ մարդը, այդ մարդը ձեզ կօգնի, ես քնացի այդ մարդ ու մոտ, այդ մարդին, որ ինքը իմացավ Երշչահամյանից եմ, ասեց մի շրջվի այդ պատի նկարը տես, ճանաչեցի ինչ նկարա, շրջվեցի դե տեսա մեր Մրավասարի նկարնա, դե ոչ չեմ ճանաչում, ցույց ժամացա, դե ես Մրավասարի նկարը դեռ ինչու եմ, ես չիմացա այդ մարդը միջև հիմա Շահամյանց էր, թա Հայաստանից էր արմատնելով, թե հասարակ Շահամյանացեր էր, ասեց Շահամյանցին ինչ հարցով էլ որ դիմի, մեր ժուն չլինելու, մի հատ թող գիրեց, թող դի վրա գիրեց, որ դարդու
Eşmիածինի զաքսի վայրիչին ինքը քեզ մեդիկամները գրելու ատա։ Ես երբ դողո թեչիս եկալ նույն մեդաժնի վայրիչ մոտը մտել, այդ կինը զարմացել ա, որ եթե մարդել կեզ ճանաչել ա, ինչու չեր առաստալիս, հիմա է տալիս։ Ով էր այդ մարդը, չեք հիշում։ Չեմ իմանում ով ա, ես տոնց էլ չիմացա այդ մարդով էր։ Ես այն ժամանակ, մնակ, մի բանի մտածում, մնակ այդ գործը դեռնա, ինձ համար կարևոր չէր այդ մարդը ով ա, կարևոր նա, որ այդ գործից էլ պրծա, որովհետև այն քան գործ էլ կար կիսատ պրատ։ Այսինքն, բայց դուք այդ ծննդականներն էր երեխեքի վերականգնեցիք, ձեր ամուսնությամբ կար… Հա, ծննդական… Հա, հիմա ստեղ ասում են, որ այդ ծննդականները, եթե վերականգնողական են, նշանակում այդ երեխաները քոնը չեն, ոչ էլ այդ ամուսինն ա քոնու։ Դրանց մին, ես ընդամենը տեռանենց, որ ես 5 տարի իմ… Tu sa o kiki suris vor uhaj o temare, vor pes u sasun tare ca înseptu, de kisru si zna da prăța stile tale ira vor tu mai ceto, de men kira de ten capre, vor sta in hain zeta pre, iese mi la reta pre, trebuie sa-l șa urma chiar în capre ira red. Ies ira, nu prostu, vor pes u uhaj o bărbații, vor uhaj o temare. Et stajă, stajă hima mra, vor ies hin tare uhaj o temare, minimale pensia asta ta. Iete, et cilinel, ies piti vatu tare ca nu pensia asta mai. Որպես տարիքային մեր փախստականները այդ ժամանակավոր տրված այդ աշխատանքային գրքույկների մեջի գրած ստաժը Ռուսաստանում չեն հաշվարկել։ Խոշակի մեջ չեն հաշվարկում։ Իրանք ասեցին, որ մի հատ որոշում ա դուս եկել, դե իրանք իրանք փաստերով, ծվերով, որոշումներով այդ որոշումը մտածեցին, որ ըստ այդ որոշման հիմա վրա Ռուսաստանի ֆեդերացիան այլ դուպլիկատներ չի ունենում։ Իքին Լյուդմիլա, դուք երկու երեխա ունեք, թորներ ունեք, չէ՞ հիմա արդեն երևի։ Հա, 4 հատ թորնիկ ունեմ։ 4 թոր ունեք, երկու երեխա, տղա, ի՞նչ երեխաներ են ձեր մոտ, ի՞նչ մասնակիցներ են։ Երկու տղա ունեմ, երկու տղա է, տղաս Մելիքա մեծը, փոքրս Մասիսա։ Մասիսը Պադմասկովիայ է ապրում, ես էլ ստերշով մեծիս հետ եմ ապրում, տղաներս ամուսնացած Փարքաստուծո։ Նորմալ հարցներ են իրեր, չնայած փոքրիկ կինը ռուսա, բայց ելի կասեմ, որ նորմալ աղջիկա։ Դե տենց հաստացվել, կյանքու շատ բաներ կա, որ մնքշեմ ուզում, բայց տենց հատանում։ Դուք ասեցիք, որ ձեր քույրը ապրում ա Սակրամենտոյում։ Հա, քույրս ապրում ա Սակրամենտոյում, քույրս 95 թվականին գնացել ա Սակրամենտոյ, 94-95։ Հա, մենք դիքին, մենք մի քանի օր առաջ դիքին Սվետլանայի հետ խոսում էինք, ինքն էլ ա Սակրամենտոյում, Սվետլանա Ղուլյանը։ Հա, իրանք հարևաններ են։ Հարևաններ են, իրար են նա։ Հա, իրանք էլ դրե համայնքն էլ ա, շատ նա ծրտ իրար հետ կապած։ Ընդդեմ ես շատ ընկերներ ունեմ Facebook-յան անակլասնիկի։ Ես խնդրում եմ մի հատ կարդակ այդ ձեր ու Թորնիկի երկխոսության բանաստեղծությունը, որ նվիրել եք տարբեր գյուղերով, որ ոնց եք անցնում մտովի։ Եղա, ի դեպ ասեմ, որ այդ բանաստեղծությունը արդեն հրատարակվել է, ես արդեն պարբերաբար հրատարակվում եմ։ Որտեղ եք տպել։ Ալմանախներում, որով Երևան այդ ալմանախները տպագրվում, ալմանախները թերթի ալմանախների խմբագիրնա այս արդի ժամանակաշրջանի հայ մշակույթի կյանքի ակտիվ գործիչ բանաստեղծուհի Մելսիդա Հակունցը։ Որ քաղաքում են նրան։ Ինքը Երևան քաղաքում, ինքը Գյումրեցի ծնունդով, բայց Երևան քաղաքում ինքը տեղ աշխատում, ինքը մի շատ գրքեր է արդեն որպես խմբագիր, մի շատ գրքերի հեղինակա։ Անունը ասեցիք, անունը Մելսիդա Հակունց, Մելսիդա Հակոբյան, Մելսիդա Հակունց, Գյումրեցի է, շատ ակտիվ գործիչ է, ինքը ոնց որ ասեմ, իմ բանաստեղծությունները միշտ Facebook-ում Շահամյանի մասին գրած կարդում ա, սենց ժողովրդին, ոնց որ ասեմ, հայրենասիրական կոչով, որ մենք գնալու ենք Շահամյան, Լյուդմիլա Մելքումյանի, ինքն ա իմ անունը, ի դեպ ասեմ, որ իրանց այդ խմբագրական կոլեգիան որոշել ա, ես Մելքումյան եմ, չէ, ինձ գրական մական ունեն տվել Լյուդմիլա Շահամյանցի։ Լյուդմիլա Շահամյանցին ձեր գրական անունն ա։ Ինքնա, հա, այդ խմբագրական կոլեկտիվնա, իրանք որոշել են, իրանք այդ մականն ուտվել են, դե ինձ առաջարկում են, դե իհարկե ես ուրախացել եմ եւ ընդունել եմ եւ ուրախացել եմ, մտքովս երբեք չեր անցնի, որ ես այսքան Շահամյան ասել, իսկական այդ ազգանունը ինձ համար էր,
որ ասած դուք ունեք, չէ, դուք գրքեր ունեք տպած, ձեր բանաստեղծությունների հավաքածու տպել եք, թե հլը չունեք։ Ես հեղինակային դեր չունեմ, հեղինակային դեր չունեմ, բայց ժողովածուներում ինչի՞ չեք տպագրում եք գիրքը։ Սպոնսորա պետք է, դե հիմա ես ստեղ Հայաստանը ինձ հետ քան հեռու, մարդա պետք է, որովհետև կարող է ծրի ելեն տպագրում, ես չգիտեմ, պետական օրգաններ կան, խտպարաններ կան, ես ոչինչ չգիտեմ, ուղղակի ինձ գտել են, այդ մեր սիդա հակունցի ինձ գտել է, իմ ստեղծագործությունները ոնց որ դուք եք գտել, ինքը ինձ գտել է, ինքը ինձ առաջարկել է, ինքը ինձ աջակցել է, ինքը հետագայում ինքը ինձ այնքան ուղղորդել է, չգիտեմ, ես իրան եմ գտել ինքը ինձ, տենց կարամ ասեմ, մենք իրար գտել ենք։ Դուք այդ ձեր բանաստեղծությունների հավաքածուն, բանաստեղծությունների ժողովածուի համար արդեն բանաստեղծությունները կան, հավաքել եք, մնում է որ տպագրեք։ Հա, մեր սիդա հակոնցու հավաքել է, իրամուտ ասմա մի առանձին պապկայի մեջ դրած, սպոնսորի սպասում, եթե սպոնսորը լինի, Ինչ կարգի գումարա ձեզ հարկավոր ընդեղ, որ տպեք բանաստեղծությունների ժողովածուն։ Դե ինքը ասմա, ընդհանրապես մի էջը ձեր 2000 դրամա Հայաստանի փողովը, մի էջը, տպագիր էջը, դրեց կարամ ասեմ, որ ավելի հասկանալի լինի, նայած այդ գիրքը քայլ մի իրանոցա լինելու։ Եթե այդ մոտավորապես ձեզ այդ գիրքը տպելու համար հարկավոր է 150,000 ռուբլի։ Հա, այդ գիրք մի գիրք տպելու համար 150,000 ռուբլի ըստ էջերի է լինելու։ Թե քան էջ կլինի, թե 150,000 ռուբլի ես կարա չեմ ասեմ, չեմ կարա ասեմ։ Ինքը այդ կարծիքը ինքը լուծում է։ Ես հիմա որ տպագրվում եմ, ես ուղարկում եմ իրան այդ փողը, բարբերաբար, ասենք թա, որովհետև մենք ենք մեր սպոնսորը, կարգախոսով ենք մեր տպագրվում։ Ես ինչքան տպագրվելու համար դուք եք գումար վճարում։ Ես գումար եմ ուղարկում, նույնիսկ եթե տեղագրքերը ինձ վրա ուղարկում ա, ես այդ փոստի փողնել եմ բնականաբար ուղարկում, ինքը խոչի տա այդ փողը։ Ես մեր հաղորդումը եկեք օգտագործենք այդ առիթով, ուրեմն դիմում ենք մեր լսարանին, ուրեմն Տիկին Լյուդմիլան այդ բանաստեղծության ժողովածուն ուզմատպի, դրանք բոլորը բանաստեղծություններ են նվիրված Շահումյանի շրջանին, իր պատմությանը, այդ գաղտի ճանապարհներին, շատ շատ հոգուն մոտ, սրտին մոտ բանաստեղծությունները, ես էլ եմ շատ կարդացել այդ բանաստեղծությունը, ուրեմն խնդրում ենք, ով որ պատրաստ է օգնել Տիկին Լյուդմիլային, գրի իրան, կապնվի Տիկին Լյուդմիլան, ուրեմն Facebook-ում կա, կամ իրան գրի, կամ մեզ գրի, արդեն Տիկին Լյուդմիլայի էջը ձեզ կտանք, ու կապնվեք այդ $2000-ը, ինձ թվում է այդ գումար չի, որ կանգնացնի այդ գործը։ Դա, դուք հիմա Տիկին Լյուդմիլա, կարդացեք էլ այդ բանաստեղծությունը, որը նվիրել եք ձեր։ Հա, եղավ, ես կկարդամ։ Տատի, ինչու ես այդպես խառնվում, հեռախոսիդ մեջ այդ ինչ ես տեսնում, որ միշտ տխրում ես, հուզվում, ուլացում, այդ ինչն է այդպես քեզ մտահոգում։ Իմանուշիկ, ես քեզ ոնց պատմեմ, ես քեզ ոնց ասեմ, ոնց բացատրեմ, թե հեռախոսում ես ինչ եմ տեսնում, ինչն է ինձ այդպես շարունակ հուզում։ Դու արդեն ինձնից լավիս հասկանում, որ ինչեր ասես կան հեռախոսում, ով ինչ ուզում է այն էլ որոնում, ինչ ցանկանում է միշտ այն է տեսնում։ Ես էլ եմ այստեղ ինչ-որ բան գտել, իմ հայրենիքից փոքրիկ պատառներ, որն արդեն ավաղ վաղուց կորցրել, հուշերիս մեջ եմ թաքնում պահպանել։ Տատի, հեռու է այն արդյոք այդքան, ինչ է, մի անգամ չեն կարող գնալ, չեն կարող, բալես, ինչպես ասեմ քեզ, մենք հիմա այնտեղ չեն կարող լինել, հեռու է մեզնից, շատ հեռու, բալես, տեսնում ես, եկել որտեղ ենք ասել, խլել են մեզնից ու մեզ վտարել, ուրիշի ձեռքն այն հիմա անկել։ Ուզում եմ տատի այդ մասին պատմես, բայց ինչի համար, այդ ինչ պատահեց, բալես, կուզես ուրիշ բան պատմեմ, այլի քեզ ինձ հետ հայրենիք տանեմ, այլի միասին մենք գնանք այնտեղ, որտեղ ես հորը պապիս եմ թողել, որտեղ բավական ես տուն է եղել,
որտեղ իմ քաղցը հայրը ծնվել։ Իմ հայրենիքը շատ մեծ էր, բալիս, տարածքով փոքրիկ հրաշք էր, գիտես, աղբյուրներ ուներ, սահմորա, պես-պես, ու տարածքով սա քաղցրահան մրգեր։ Դե պատմությունը շատ խորն է, ասեմ, մարդիկ ապրել են այնտեղ հնուց վեր, իրենց ապրուստի մշակն են եղել, հող ու ջրից են ասես ամեն ինչ կանել, դա մի դրախտ էր, որ մենք ժառանգել ու չեն կարող մեկին նվիրել, բայց դե տեսնում ես բախտը ինչ արեց, մեր հայրենիքից մեզ հեռացրեց, բալես, արի լավ բաներից խոսենք, արի միասին Պապիկ գյուղ մտնենք, Խարաչինար այն կոչվում, գիտես, երկու փոքրիկ գյուղ ունի գրկում իր մեջ, այդ երկու գյուղը աջ ու ձախ փռված, Խարաչինարին պինդ, ամուր գրկած, ասես հենց այդպես ընվել են եռյակ, Եվնիքեն, Գաղթուտ ու Խարաչինար, ամեն մի գյուղով մի գետ էր անցնում, գետերն էին այդ գյուղերը բաժանում, բայց դա առաջին պահից էր թվում, գյուղերը կապված էին իրար շատ ամուր, հայրը ու պապը Գաղթուտ են ծնվել, այնտեղ է նրանց մանկությունն անցել, այնտեղ է նրանք դրոզ դացել, կյանքի առաջին քայլերը արել, հիմա երբ արդեն տարիներն անցել, թվում է թե դա շատ վաղ է եղել, չէ, բալես, դարն է պարզապես փոխվել, մեր անցած կյանքը այնտեղ է եղել, դե այսպեսի չէ, մեր հայրենիքը շատ մեծ չէր այնքան, բայց այն հրաշք է, դրախտ գովական, գյուղերը այնտեղ իրար չէր կպած, բայց մարդիկ իրար շատ էին կապված, եթե մի գյուղը գտնվում էր ցած, մյուսն էր բարձր լեռներին կպած, եթե մի գյուղում երեք խորտ գետ կար, մյուսում ոռման համար ջուր չկար, բայց դա չէր կարող խանգարել բնավ, ամեն մի գյուղի կյանքին բնական, նրանք դարեր են այդ հողում կերտել, ու գիտեին ինչպես ապրել, արարել, բալես, այլի կտանեմ կրատակ, մի քիչ ջուր խմենք, նստեմ թինտակ, հետո պատմելով Խրխափուր մտնենք, գյուղեր դեռ շատ կան, որ պետի տեսնենք. Մեր Խրխափուր գյուղը շատ փոքրիկ, գտնվում է գլխավոր ճամփի եզերքին, ներս մտնողներին, դուրս եկողներին, բարի ճամփա է մաղթում սիրալիր. Խրխափուրից մի ճամփա բարձրանում, Գյուլիստյանը մեզ բարձրադիր տանում. Առաջին անգամ, երբ այնտեղ եղա, թված ընկել եմ աշխարհ մոգական, ինչ հրաշակերտ լեռներ ու ծառեր, մի վրդինով են ասես նկարել, ինչ արծիվներ են խիզախ, անվեհեր, միշտ այդ լեռներում մավատքով ճախրել, հիասմունքով ես այդ մասին խոսում, նույնիսկ քո դեմքի ժպիտ եմ տեսնում, ես ցել եմ արդեն տատիկ արոտում, հայրենի հողին խոհանշաբույր, բալիկս, դու դեռ շատ բան չգիտես, լավի մի անգամ տեսնես, քան լինես, քան ես, պատմում եմ ես այն ինչ որ գիտեմ, ուզում եմ սերը մեր միաբանել, բայց դեռ ամենից չեմ ասել ասել, բոլոր դուղերը սպասում են մեզ, բոլորի մասին դեռ պիտի պատմեմ, որպեսզի դու էլ տորներիդ պատմես, գյուղերը տարբեր դիսկերում հայտնվել, եղանակն էլ էր նույնիսկ շատ տարբեր, կարող էր մի տեղ տաքարել լինել, մեյատեղ ցրտել, հորդարատ անձրել, մի գյուղ ձորերում պինտ պատսպարվել, մյուս օրերների գրկում ծվարել, մի երկու գյուղը մի քիչ չրացել, շրջանի համար սահման են դարձել, հիմա գնում ենք կենտրոն, ներքին շեն, դա ոչ թե գյուղ է, այլ ավանշկեղ, այնքան գեղեցիկ, հմայիչ դուտերք, ով որ տեսել է, էլ չի կշտացել, քաղաքատիպ են ամեն ինչ սարքել, ճանապարհները ասֆալտով պատել, ամեն մի քայլին աղբյուր, խանութներ, երկհարկանի տներ, բնակարաններ, մի գյուղ են կամեց, ինչպես որ ավան, Դավիդի շենն է փռված լայնարձակ, այնքան շատ թաղեր, անվանումներ կան, սկիզբ ուներ, բայց վերջը չկար, գյուղը հարուստ էր բերք ու բարիքով, այնտեղ ամեն ինչ ասես լի էր, ծող, հարուստություն կար հողում թաքնված, գիպսի քարանքն էր գործում անխափան, Մանաշիր բուզլուխ երգեջի մասին շատերը գիտեն արդեն, իմ բալիկ, նրանք մոտիկ էին եղել սահմանին, այդ պատճառով էլ տուժել կրկնակի, բուզլուխը գտնվում է հեռու կենտրոնից, ծառ ու ծաղկունքի անտառի միջին, գիտես իմ հրաշք, իմ անուշ բալիկ, արմատները քանտեղից են գալի, հայրիկի պապը բուզլուխ է ծնվել, այնտեղ մեծացել ու հասակ առել, հինգ հաշմանդամ եղբայր են եղել, հայրենականին հինգն է մասնակցել, բնությունն այնտեղ շռայլ է գտնվել, իր գեղեցկուհուն զուգել, զարդարել,
Քանի աչքեր են նախանձի չրվել, ուզել են խլել իրենց դարձնել, բուզլուխի նման շքեղ անման, մեկ եղսկուհի քույր ուներ չքնաղ, մանաշիրների, մանուշակների աշխար էր կոչվում, ման այնտեղ շատ շատ էր մանուշակ բուզնում, գյուղուբութե հենց այդ պատճառով մանաշիր են ասել լի մանուշակով, իր բախտից ու իր կյանքից ասես գող, ապրում էր հանգիստ ու միշտ անվրդով, իսկ այդ իր քեջը բախտը չէր բերել, հարևանները այլ ազգ են եղել, բայց այն ժամանակ ով է տարբերել, ամեն մեկը իր ցավով է ապրել, երկրին համար մշակ է եղել, իր նրցածքով չի բավարարվել, նա աշխատել ու միշտ արարել, հարազատ գյուղի կյանքն ապահովել, բալես, ուզմունքս խեղտոց է դարել, գնում ենք Փարիզ, իմ գյուղը լուսե, այստեղ ավելի լավ է ես լռեմ, արցունքներս քեզ ավելին կասեմ, տատի, խնդրում եմ այդպես մի ուզիր, ուզում ես մի քիչ սառը ջուր խմիր, ասեմ ես էլ քո ուզմունքն ապրեցի, դաժան է բախտը քո հայրենիքի, բալիկս, ախր դժվար է տեսնել, գյուղերը քանդված, անտեր, ավեր, գիտես թե այստեղ ինչ կյանք է եղել, ինչ հրաշալի մարդիկ են ապրել, տատի, էդ ինչ մեծ հայրենիք ունես, էդ ինչ պատմություն, ինչ անցյալ ունեք, ինչու ես ասել, որ այն շատ չի մեծ, բայց դրանից ելել ո՞նց լինի մեծ, ինչ հիասքանչ լավ գյուղեր ունեք, ինչ լավ կլիներ ոչ թե պատմելով, այլ իրականում մենք լինենք այնտեղ, գոնե մի անգամ մեր աչքով տեսնենք, գոնե մի անգամ քայլենք, վայելենք, հողում այն հրաշք, որ մերն է եղել, որտեղ մեր պապեր, տատերն են ապրել, ոտ նա հետքերը մի անգամ հոպվեն, բալես, ով գիտի, գուցե և տեսնես, երբեք չենք կարող մենք ոչինչ ասել, երբեք չենք կարող կանխագուշակել, Աստված կամենա, գուցե և տեսնես։ Շատ շնորհակալություն, դուք շատ հիանալի հետ բանաստեղծությունը, դուք անցաք բոլոր ուրեմն գյուղերով Շահումյանի ու նշեցիք են ամենա յուրահատուկ կետերը ամեն մի գյուղի, այս բանաստեղծությունը շատ հիանալի բանաստեղծությունը, շատ շնորհակալություն է, Վիկին Լյուդմիլա, երբ որ մենք իրար հետ խոսում ենք, ասեցիք, որ Շահումյանը ես վստահ եմ, որ ազատագրվելու է, ասեցիք, ուշ թե շուտ ինք ազատագրվելու է, որովհետև պատմությունը կրկնվում է, ասեցիք։ Հա, դեն շատ ա եղել, որ մեր հողերում տենց Դուսյան եկել մամաս էր պատմում, տենց դեպք էր ա եղել պատմական իրադարձություններ, Դուսյան եկել քնյացել տեղի բնակիչները, մի այդ է, այդ տենց թախսականի կարգավիճակով ապրել, հետո նորից այդ հողերը, որ արդեն մեր տրամադրության տակ ա եղել, ազատագրել են, հետո նորից այդ բնիկները հետ վերադարձել են, եկել են իրենց հայրենիքը, դա պատմական ճշմարտությունը, տենց եղել ա, ես համոզված եմ, որ այդպես էլ լինելու է, իրոք տենց դեպք եղել ա, 1797 թվին Մելիք Բեգլարյանները իրենց հպատակների հետ միասին տեղափոխվել են ուրեմն Վրաստանի Բոլնիսի շրջան ու մնացել են ընդեղ միջև 1809 թիվը, այսինքն մոտ 12 տարի իրանք մնացել են ընդեղ, այդ ժամանակ մեր ջուղերը ջուղերում ժամանակալություն ապրել են ադրբեջանցները, բայց Մելիքը իր հպատակի հետ նորից հետ են եկել ու հետ են գրավել Գյուլիստանի Մելիքությունը, շատ հնարավոր է, ոչ թե հնարավոր է, հաստատ կրկնվելու է դեպքը, պատմությունը իրոք կրկնվում է, ու դուք ասում եք, դուք վստահ եք, որ Շահումյանը հետ եք վերցնելու, հա՞։ Ես առավել քան վստահ եմ, որ Շահումյանը վաղ թե ուշ ազատագրվելու է, ես միշտ ասում եմ, որ եթե մենք չլինենք էլ, մեր հողերում հետագա մեր սերունդներն են ապրելու, այնտեղ նորից հայի շունչա լինելու, ամեն մի Շահումյանցի վստահ, մենակ ես չեմ վստահ, ես շատ Շահումյանցի ընթերցողներ ունեմ, առհասարակ ես շատ ընթերցողներ ունեմ, որոնց ես առիթից օգնելով հիմա շնորհակալություն եմ ասում բոլորին, որ իրանք ինձ ոգևորում են, ոգեշնչում են, իրանց սերը փոխանցվում է ինձ, իմ սերը շատանում հայրենիքի նկատմամբ, Շահումյանի նկատմամբ, իրանց մտքերը փոխանցվում է ինձ, իմ մտքերը բազմանում, ես ծնվում է այս բանաստեղծությունները,
Ինչ թոմատա նրան չնոր եմ ես ես կամ որ գրում քանի քնելավ ավելի շատ եմ գրում ես ինչի մասին եմ գրում ես հայրենիքի մասին ա դառնում գրած շամյանցին ես ամեն մի շամյանցու մատուկյան համ մատում եմ մի հալվող մոմի հետ շամյանցիները մոմեր են հալվում են օտարության մեջ հալվում են իրանք կարոտ իրանց մեջին Իրանց ժպիտը են որ լույս են տալիս, այդ լույսը իրանց ժպիտն արցունքա խառը, այն արցունքները են մոմի կողքեն հալվածքներն ա որ թափվում ա։ Իրանք հալվելով կարոտ իրանց մեջ են խեղտած, լույս են տալիս։ Եվ ովքեր մահանում են, այդ կարոտ իրանց մեջ են տանում են իրանց հետ։ Նրանց մեջ են խտացված կարոտ կա, խտացված սեր կա։ Ես հավատում չեմ, որ մի շամյանցի մի օր իրան երկիրը չհիշի։ Եթե նա խնձորը կտրում ասմա, իմ խնձորը սենց չէր, իմ բաղջը խնձորը։ Նա ինչ միրգ տեսնում ա, նա մտքերով իրան մտքերի հետ ա, իրան աշխարում ա։ Ամենք սեղ պրոստո ֆիզիկապես ենք ապրում։ Եթե Շահամյանը Ադրբեջանի համար ուղակի տարածք ա, հող ա, կրոթավայր ա, չգիտեմ, ինչ որ մի պրինցիպների հացավ, Շահամյանը մեզ համար պատմական հայրենիքն ա, նա մրանցյալն ա, նա մր Կեսնա, մենք կարում չենք առանց Շահամյանը ապրենք, ընդեղ մեր նախնիների գերեզմաննեքն ա, ընդեղ մեր պատմությունն ա, մեզ համար տարածք չէ, մենք պրոնթամերը մեր տունն ենք ուզում, ոնց որ մի մարդին իրենց գնի վրոնդեն, այդ մարդը իր տունն ուզի, այդ պահանջը դարտարացի չի, ես չեմ հասկանում, դարտարացի պահանջայում ա, մարդ ինքը ուզի իր տանը ապրի, ընդհանրապես մենք ուրիշի տան չենք ուզում ապրենք, հակառակը մենք մեղված ենք որ ինչու ենք եկել ուրիշի հողում ապրում, մենք ուզում ենք մեր հողումն ապրենք, մեր ցանկությունն ա դա։ Իսկ այդտեղ շատ շահումյանցներ կան Սարատովում։ Հա, ամեն մի քաղաքում ասեմ մնաց Շահամյան չի, որտեղ ֆիլմ է մեր Շահամյանը շատացել ա, բազմացել ա, ամեն տեղում փոքր Շահամյան կա, սա եթե մի հատ հարսանիք մի հատ մեր լալինում 300-400 հայ կա, դե բոլոր Շահամյանց չեն, բայց շատ հայեր կան, բայց Շահամյանցիներ էլ կան։ Հա, հա, հա։ Նա ասում, ավելի շատ հայերենին խոսում չեմ ռուսերան, ռուսերանսկի մենք խոսում չեմ գրեթե, որովհետև մեր շրջապատը բոլոր հայեր են։ Իտին Լյուդմիլա, դուք տանը իրար մեջ երեխեքը թորները հայերեն եք խոսում։ Ինչ։ Հա, տանը մեջ ես հայերեն եմ խոսում, տանը մեջ ես մեր ընտանիքում հայերեն եմ խոսում, իրանք հասկանում են։ Փոքր երեխեքն էլ հայերեն գիտեն, թորնիկները։ Փոքրս հայերեն հասկանում, բայց չի խոսում։ Հա, հլը փոքր է, հա։ Հա, բայց մեծանա խոսելու է, բայց մեծ թորնիկս ես ում հետ որ ես հարցազրույցը, սա ռեալ հարցազրույցի արդյունք այդ բանաստեղությունը։ Ես ու թորնիկս իրար հետ հաճախակ ենք իսում, ինքը արդեն մեծ ա, 16 տարեկան ա, մենք իրար հետ ոնց որ ընկերուհիներ լինենք, հաճախակ ենք իսում, ինքն այն դոկումը ամեն հարցում ես Ադնակլասնիկի Ֆեյսբուքի, ինքը մեր Շահամյանի մասին արդեն շատ բան գիտի, ինքը ասում է, եթե քո գիրքը հրատարակ գրքի շնորհանդես լինի Հայաստան, ես քո հետ անպայման գալու եմ։ Ես հավատում եմ, որ այդ ձեր գրքի հարցը այդ կլուծվի, մեր շատ շահամյանցներ կան, հայեր կան, այսինքն հայաստանցիներ, արցախցիներ կապ չունի, Շահամյանի հարցը դա համահայկական հարց է ու հյուսիսային Արցախի հարցը ընդհանրապես, դուք նշեցիք Անլարի շրջան, Շամխորի շրջան, Շահամյանի շրջանը, Դաշկեսանի շրջանը, Ղազախը, այդ սա հայկական շրջաններ ա եղել։ Եթե ժամանակի պատմականորեն բառակտել են, Ադրբեջանը մի տունավոր բառակտել ա, այդ շրջաններ ուղակի անունները դրել Շահամյան, որպես մեծ գետաշենի թանգատի, դա պլանավորած գործ ա եղել ժամանակին, մտածված, քաղաքականություն ա եղել, հայաստան քաղաքականության մի բանն ա եղել, ոնց որ ասած ծրագիր ա եղել, որ մեզ բառակտեն։ Իկին Լյուդմիլա, շատ շնորհակալություն ձեզ այսօրվա զրույցի համար, իրոք դուք ձեր զրույցի մեջ և ծիծաղի պահ կար, որ մենք ժպտացինք, և ցավի պահ կար, որ համարյա ուզում ենք արտասվենք, պատմությունները դա մեր իրողությունն ա եղել, մեր պատմությունն ա այդպիսին, որից մենք ոչ մի տեղ չենք փախնի, ճիշտ եք ասում, ամեն օր բոլորը վեր են կենում մտքով, հոգով, բոլորը ընդև են։ Ֆիզիկապես դուք հիմա գտնվում եք Սարատովում, մյուսները ֆիզիկապես գտնվում են Մոսկվայում, մյուսները Սակրամենտոյում, մյուսները Կրասնադարում, բայց
բայց բոլորը հոգով սրտով գտնում են իրենց հայրենիքում։ Ուրեմն ձեզ շնորհակալություն այդ հարցազրույցի համար, շատ հետաքրքրությամբ ես շատ հետաքրքիր էր այդ հարցազրույցը։ Եթե ես էլ ձեզ եմ շատ շնորհակալ, ես էլ ձեզ եմ շատ շնորհակալ։ Հա։ Հա։ Ես Վերջում ես կուզեի մի հատ բանաստեղծություն էլ կարդամ, ուղղակի տպագրված, արդեն գրքում տպագրված բանաստեղծությունը գրական մեղեդիներում։ Հա, ասում։ Իմ երազանքը վերնագրով, ես սրանով իմ խոսքս կավարտեմ, իմ երազանքը ոնց որ Շահմյանցիների երազանքը բոլոր բռնակաղթված մեր այդ ադրբեջանական տարածքի հայերի երազանքը իմ մտքերում ամփոփվում, եթե թույլ կտակի, ես բանաստեղծությունը կկարդամ, երևի ավարտենք սրանով։ Հա, ո՞նց է կոչվում բանաստեղծությունը։ Իմ երազանքը, իմ երազանքը։ Հա։ Հիմա ես բանաստեղծությունը արդեն տպագրված գործակցում եմ կարդում։ Իմ երազանքը, իմ երազանքը մի կարոտ ունի։ Շահումյան ասեմ, թե հող հայրենի, անտառներ զմրող, թե լեռներ հպարտ, գյուղեր հրաշք լեռներին բազմած, աստվաբույն գյուղիստան թե երգեր ասեմ, ձրախտ առաջնար թե ստեկ վերին շեն, կամ գողտրիկ պարիս ու մեծ ներքին շեն, բուզլուխ մանաշի հրաշքներ պեսպես, ճամպեզրին փրված խրխափուր ասեմ, որ միշտ առաջին ամեն ինչ տեսել, գծկվել, փոքրացել, մի կտիկ դարձել։ Իմ երազանքը մի մեծ ցավ ունի, Շահումյան ասեմ, թե հողեր անտեր, պապական տներ ու սուրբ օջախներ, մոռացված խաչքար ու սուրբություններ, քանդված, դրորված գերեզմանատներ, ցունորքներ դարձած հիշողություններ, որտեղ կարոտը այնքան թանձրացել, այնքան շատացել, ասես բարձրացել, Մռավի ճերմակ գագաթն է հասել, ամպերին խառնվել ու միաձուլվել, անհասկանելի մի երազ դարձել։ Իմ երազանքը սուր բաղձանք է մի, թարած լեռների երկնակամարին, ձուլված գիշերվա պայծար աստղերին, հասած բարձունքին մեր սեգ Մռավի, ցանկություն է մի անդիմադրելի, անմեղադրելի, անհասանելի, ցանկություն է մի տարագիր սրտի, մեր արվակների ու աղբյուրների ջրերի նման մաքուր ու վճիտ։ Իմ երազանքը երբ կկատարվի, Աստված իմ տեսնեցի դիետ կլինի, Աստծո սիրով ու կամքով բարի, բանդարկությունից իմ հողն ազատվի, իմ երազանքը թե չկատարվի, օտարությունում կմնան գերի, կապ չունի, քանի տարի էլ անցնի, մեր ապրած կյանքը կմնա թերի։ Սա բոլոր շահամյանցիների երազանքն է, բոլոր շահամյանցիները այսպես են մտածում, ես դա առավել քան վստահ ասում եմ, և ես վստահ եմ, որ բոլոր շահամյանցիների երազանքը մի օր իրականանալու է, և քանի որ հիմա մենք տեսնում ենք, որ Շահումյանի գետաշենի հարցը շատ է բարձրաձայնվում, այդ մասին շատ է խոսվում, ես միշտ իմ կողմից ես էլ ձեզ եմ շնորհակալություն հայտնում, նախ որ դուք ինձ գտել եք, հետո հրավիրել եք, արդանի եք համարել հրավիրել եք, շատ շնորհակալ եմ, անկեղծ շատ։ Միշտ հետևում եմ ձեր հաղորդաշարերին և շատ հպարտանում, որ ունենք նման հայրենակիցներ, ովքեր անտարբեր չեն մեր Շահումյանի ճակատագրի հանդեպ, հնարավոր ամեն ինչ անում են մեր ձայնը բարձրացնելու, մեր արդարացի պահանջը լսելու համար։ Որ նման անձնանվեր, ազգանվեր, ես կասեի Շահումյանանվեր գործ եք կատարում, շատ շնորհակալություն ու հաջողություն, միանշանակ հաջողություն եմ մաղթում ձեզ, ձեր հաջողությունը դա միաժամանակ մեր Շահումյանցիների հաջողությունն է լինելու հետագայում։ Փորձենք արդարացնենք, մերսի, լավ եղեք, ով բոլորիս իր ձեր շնորհակալ եմ շատ, տեսում, լավ եղեք։